Ողջույն մեդիա կենտրոնում այսօր մենք քննարկենք պայմանական վաղաժամկետ ազատման գործընթացի բարեփոխումները, որը ներկայացվել է արտարադատության նախարարության նախաձեռնությամբ ազգային ժողով։ Ես Դերենիկ Մալխասյանն եմ, կհամակարգեմ այս քննարկումը։ Իմ հյուրերը այսօր կարելի ասել տարբեր տեղերից են ներկայացված, թե պատասխանող, քննադատող, թե պետական մարմիններ։ Առաջին Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյան, Գոհար Սիմոնյան, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի խոշտանգումների և վատ վերաբերմունքի կանխարգելման վարչության պետ Արթուր Սաքունց, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար և Հայաստանի Հելսինկյան Կոմիտեի փաստաբան Ռոբերտ Ռևազյան։ Ողջույն, հարգելի բանախոսներ, ինչպես արդեն տեղյակ ենք, փետրվարի 7-ին ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց դատապարտյալների պայմանական վաղաժամկետ ազատման գործընթացը պարզեցնելու օրենսդրական նախաձեռնությունը։ Համապատասխան փոփոխություններ են կատարվում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում, և պատասխանատու մարմինները խոստանում են, որ այս փոփոխություններից հետո իրական բարեփոխումներ է լինելու պայմանական վաղաժամկետ ազատման համակարգում, քանի որ վիճակագրությունը նախորդ տարիների ցույց է տալիս, որ այս համակարգը կարծես թե արդյունավետ չի աշխատում, քանի որ դիմումները բավարարվում են գրեթե 5%-ի չափով կամ ավելի պակաս նամանավանդ վերջին տարիներին, և բացի դրանից պարզ չէ, թե ինչ չափորոշիչներով, ինչ հիմքերով են մերժում կամ ազատում դատապարտյալներին։ Պարոն Քրմոյան, քանի որ ձեր գերատեսչությունը ներկայացրել այս փոփոխությունների փաթեթը, փոփոխությունների և լրացումների փաթեթը, կխնդրեի մեկնաբանել այն հիմքերը, որը ձեզ ստիպեց գնալ այս փոփոխություններին։ Շնորհակալություն հրավերի համար, ասեմ, որ գործող համակարգը, պայմանական վաղակետ ազատման այս ինստիտուտի կարգավորող նորմերը, փոփոխությունները իրականացվել են 2006 թվականից սկսած, այն ժամանակ հաշվի են առվել առկա խնդիրները և ստեղծվել է պայմանական վաղակետ ազատման երաստիճան համակարգ։ Այդ համակարգը աշխատել է, արդյունավետությունը իր դրսևորել է համապատասխան ժամանակաշրջանի համար, այդուհանդերձ 2010 թվականին նախագահի կարգադրությամբ սահմանվել է ծրագիր իրավական և դատական բարեփոխումների 12-16 թվականի, և ըստ այդմ ամրագրվել է անհրաժեշտություն, արդեն իսկ 10-11 թվականին անհրաժեշտություն է ամրագրվել, որպեսզի փոխվի, արդիականացվի պայմանական վաղակետ ազատման համակարգը։ Մասնավորապես մեր առջև խնդիր է դրվել պարզեցնել ինստիտուցիոնալ համակարգը, պայմանական վաղակետ ազատման ինստիտուցիոնալ համակարգը, հստակեցնել որոշում ընդունող մարմինների իրավասությունները, լիազորությունները, սահմանել օբյեկտիվ չափանիշներ պայմանական վաղակետ ազատման հետ կապված և սահմանել գործի քննության արդյունավետ կարգ։ Այսինքն, նախագահի կարգադրությամբ ամրագրվել են այն խնդիրները, որոնք որ վերլուծվել են, և ըստ այդմ հանձնարարական է տրվել, որ ուղղությամբ պետք է ընդհանան բարեփոխումները։ Ընդունված, եթե խոսենք առաջին ընթերցմամբ ընդունված օրենքի նախագծի մասին, մենք կարող ենք ասել, որ սա ոչ միայն արտարադատության նախարարության գաղափարն է և մտքերն են, նաև այս նախագիծը լայնորեն քննարկվել և պետական մարմինների միջև, և քաղաքասարակության ներկայացուցիչների, և փորձել ենք բոլոր ներկայացված խնդիրները լուծում տալ այս նախագծում, և բացի դրանից մենք ուսումնասիրել ենք և Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշումները և միջազգային փորձը և պրակտիկան, որպեսզի այս ինստիտուտը համապատասխանեցնենք նաև եվրոպական և միջազգային լավագույն չափանիշներին։ Նախ կուզենայի համառոտ ներկայացնել, ինչ լուծումներ են տրված նախագծում։ Առաջինը դա ինստիտուցիոնալ համակարգը պարզեցվել է։ Մենք ունեինք երաստիճան համակարգ որոշումների ընդունման, դա քրեակատարողական հիմնարկն էր, այնուհետ որոշումը տեղափոխվում էր անկախ հանձնաժողովի որոշման դաշտ, և այնուհետև վերջնական որոշումը ընդունում էր դատարանը։ Մենք այստեղից մեկ օղակ կրճատել ենք, մասնավորապես
քրեակատարողական հիմնարկը այս ու այդ ուղակի չի մասնակցի եւ չի մերժի կամ չի բավարարի միջնորդությունները։ Դա կանի միայն անկախ հանձնաժողովը եզրակացության տեսքով։ Սա ինստիտուցիոնալ համակարգի պարզեցման մասով, երկրորդը հստակեցնել ենք որոշում ընդունող մարմինների լիազորությունները, օրինակ քրեակատարողական հիմնարկը թեպետ որոշում չի ընդունում, բայց պատժի ամբողջ կերպման ընթացքում պետք է միջոցներ ձեռնարկի եւ արձանագրի հաջողությունները դատապարտյալի, ինչու՞ չնայev խնդիրները եւ որպեսի դա հիմք հանդիսանա անկախ հանձնաժողովի համար եւ զեկուցվելու է հենց քրեակատարողական հիմնարկի կողմից, սահմանվել են օբյեկտիվ չափանիշներ, շատ կարևոր խնդիր է, տեսեք նախկինում չափանիշները շատ քիչ էին, նա նվազագույն պատժի կրումն էր որպես չափանիշ ընդունվում, դժողին վնասը փոխհատուցելու հանգամանքը նաև թողնվում էր դատարանի հայեցողությանը եւ նաեւ դատարանը պետք է գտներ, որ պատիժը կրելու կարիք չունի դատապարտյալը, բայց որոշակի չափանիշներ սահմանված չէին, թե վարչակազմի համար քրեակատարողական հիմնարկի, թե անկախ հանձնաժողովի, թե դատարանի։ Մենք ներկայումս հիմք ընդունելով պատժի նպատակները սահմանել ենք հստակ չափանիշներ, մասնավորապես պատժի նպատակներ հանցագործություն կատարած անձի դեպքում սոցիալական արդարության վերականգնումը, նպատակներից մեկն է կրկնահանցագործության կանխարգելումը եւ նաեւ դատապարտյալի ուղղվելը։ Եվ այս յուրաքանչյուր չափանիշ հիմք է դրվել պայմանական վաղակետ ազատման հիմքում իր ենթա չափանիշներով։ Օրինակ, մենք սահմանել ենք նոր դրույթ, որ դատարանը կարող է անձին պայմանական վաղակետ ազատել, եթե լրացել է նվազագույն ժամկետը եւ եթե գտնում է, որ անձը պատիժը կրելու կարիք չունի, որովհետեւ պատժի կրման ընթացքում դրսևորել է պատշաճ վարքագիծ եւ տվյալ անձի կրկնահանցագործություն կատարելու ռիսկը ցածր է։ Այս երկու չափանիշները իրենց հերթին ունեն ենթա չափանիշներ, որոնք հստակ ամրագրում են տուժի առկայություն, խրախուսանքի, վերաբերմունքը հանցավոր ենթամշակույթի նկատմամբ։ Մենք փորձել ենք հարցեր դնել եւ որոշում ընդունող մարմինները պետք է այդ հարցերին պատասխան տան։ Շնորհակալություն։ Հիմա խոսքը տանք քաղաքացիական հասարակությանը, որը երկար տարիներ պայքարում էր փոփոխությունների եւ բարեփոխումների համար, մասնավորապես քննադատվում էր այս երաշչյան համակարգը, նա անկախ հանձնաժողովի գործունեությունը, որովհետեւ հստակ չէր, թե ինչ չափորոշիչներով էր որոշումը կայացվում, բողոքարկելու հնարավորություն գրեթե չկար անկախ հանձնաժողովի որոշման կայացման։ Պարոն Սակունց, ինչ եք կարծում, այս բարեփոխումները համապատասխանում են այն պահանջներին, որը դնում էր քաղաքացիական հասարակությունը նախքան այս բարեփոխումները համակարգը բարեփոխելու համար։ Անընդհատ քննադատության թիրախում էր այս գործընթացը։ Ուրեմն ի սկզբանե եղել քննադատության կենտրոնը, որովհետև ի սկզբանե էլ քաղաքացիական հասարակությունը գտել է, որ եւ ոչ միայն մենք, այլ նաեւ դատապարտյալները գտնում էին եւ հիմքեր կային առավել քան, որ մինչ այժմ գործող այդ համակարգը ինքը ըստ էության էությամբ սուբյեկտիվ է եւ պարունակում է բավական լուրջ կոռուպցիոն ռիսկեր։ Ես այնքան համաձայն չեմ, որ նա անցած ժամանակ ընթացքում կատարել իր ֆունկցիաները, որովհետև եթե նույնիսկ դիտարկենք, հաշվի առնենք պաշտոնական թվերը, թե որը ներկայացվեց արդարադրության նախարարի կողմից ազգային ժողովում, եթե միայն 2016 թվականին ասենք 4600-ի կարգի 4650 պայմանական վաղաժամկետի դիմում է ներկայացվել եւ դրանցից բարվել է 10%-ից է քիչ, նույնիսկ շատ ավելի, շատ ավելի, այո, դա արդեն խոսում է այն մասին, որ իրապես ուրեմն կան խնդիրներ։ Հիմա արդյոք առաջարկող համակարգը բավարարում է մեր պահանջներին մոտեցման առումով, այո, որովհետև ինչպես նշեց արդեն դատական բողոքարկման գործընթացը հստակ է մեկ։ Երկրորդը նախագծով առաջարկում է, որ պայմանական ժամկետի դիմողի իրավունքները առավել քան ուրեմն պաշտպանված են, այսինքն իր համար կանխատեսել են իրավական այն գործընթացները, որի հիման վրա պետք է այդ քննարկվի, հա, պայմանական, ու հասկանալի է, որ հասկանալի է, բայց ես վերստին նորից նայում եմ եւ այն խոսքը վերաբերում չափորոշիչների մասին, ինչպես են գնահատում, ինչ չափանիշների հիման վրա է գնահատվում դատապարտյալը, որի արդյունքում
որակում է տրվում կամ եզակացությունն է տրվում, որ նա ուրեմն նրան նկատմամբ կարող են կիրառել պայմանական վաղաժամկետը, հա։ Եվ այդ չափանիշների հիմքերում, ասենք օրինակի համար ռեցիդիվի, օրինակի մասին, որը անթույլատրելի է, ինչ նշանակում ռեցիդիվ, հասկանում եք, այսինքն եթե մարդը ընդհանրեն 3 կամ 4 անգամ դատապարտվել է նախկինում, դա ինքը հակասում է իրավական պետության սկզբունքին, որովհետև ինքը պատիժգրել եւ նա ինքը արդեն այդպես է, ուրեմն պարտավորություն արդեն պատիժգրելուց հետո չունի, ավելի քիչ շանսեր ունի վաղաժամկետ ասատման, քան ես ռեցիդիվը դիտարկում եմ որպես գնահատման չափանիշներից մեկը, որը պետք է ընդհանրապես համվի որպես այդպիսի, հասկանու՞մ եք, այսինքն այստեղ նույնիսկ կարող է մարդ ամենացանը հանցագործությունների մեջ դատապարտված լինի, բայց տվյալ պահին շատ կարևոր է ուղղվելու հանգամանքի, հա, վերաբերյալ եզակացությունը։ Եվ կարծում եմ, որ սոցիալ հոգեբանական աշխատանքների այդ բլոկը, որը կա քրեակատուական հիմնարկում, եւ նաեւ նոր ծվող ուրեմն ինստիտուտը պրոբացիոն ծառայությունը, ինքը պետք է որոշի նշանակություն ունենա, եւ նրա եզակացությունը պետք է առաջնահերթ նշանակություն ունենա եզակացության համար։ Կոնկրետ որ մարմին քրեակատարողական հիմնարկի, ուրեմն քրեակատարողական հիմնարկում, ուրեմն սոցիալ հոգեբանական աշխատանքներ կատարող, հա, ինստիտուտ, որը իհարկե կլանվում է հիմա պրոբացիոն ծառայության, հա, այդ նոր կարևոր ինստիտուտի մեջ, նրա եզակացությունը պետք է որոշիչ լինի, այսինքն անձի, որտեղ պրոբացիայի իմաստը և տրամաբանորեն և բովանդակային կապվում է հենց պայմանական վաղաժամկետի հետ։ Եթե մենք տալիս ենք նրան պրոբացիայի ծառայության եզակացությունը, տալիս ենք խորհրդատվական կարգավիճակ, դա նշանակում է ինքը պրոբացիոն ծառայության դերն է նվազում, որովհետև ինքը պետք է որոշիչ նշանակություն ունենա եզակացության համար, թե պահանջի նկատմամբ կիրառվի արդյոք ուրեմն պայմանական վաղաժամկետ, թե ոչ։ Սա է իմ հիմնական ուրեմն մտահոգությունը, որ մնացած չափորոշիչները ուղղվելու եւ այլն, իրենք կարծես թե պետությունը մի կողմից ներդում է շատ կարևոր ինստիտուտ, որը մենք ողջունում ենք պրոբացիոնը, բայց մյուս կողմից այդ պրոբացիոն ծառայության դերը, նշանակությունը մնացած մոտեցումներով զրոացվում է կամ կասկածի տակ է դրվում, հասկանալի, այսինքն հիմնական եւ այդ առումով պետք է ընդհանրապես մի կետ՝ պրոբացիոն ծառայության եզակացությունը, պրոբացիոն ծառայության արդեն շրջանակներում զարգացման եւ այն, որտեղ պետք է ինչ աշխատանքներ կատարվի, ինչ մեթոդոլոգիայով, հա, անձի պրոբացիոն ծառայությունը արդեն ներդրված է, թե դե օրենքը ընդունված է արդեն, օրենքը ընդունված է, բայց նույնիսկ երկրում ինքը պետք է էական որոշիչ նշանակություն ունենա ըստ էության պայմանական վաղաժամկետի համար, բայց եթե հիմա մենք նայում ենք այն չափորոշիչները, որը դիտարկվում է, ապա նույնիսկ եմ կարծում այդ չափորոշիչները, դրանք եւ նայվ այն մոտեցումը, որ պրոբացիոն ծառայության եզակացությունը կարող է հաշվի առնել, չէ՞, այս հայեցողական, այս ոչ հայեցողական, այսինքն թողնված է կամ հաշվի կառնվի, ինչքանով հաշվի կառնվի կամ ինչքանով հաշվի չառնի, ես կարծում եմ, որ իրապես պրոբացիոն ծառայության բուն գործառույթների տեսակետից, որը ուղղված է անձին նախապատրաստելու վերասոցիալական, հա, վերաինտեգրմանը, սոցիալական վերաինտեգրմանը, նա պետք է ուրեմն հիմնական որոշիչ, ուրեմն խոսքը նրան պատկանի, հա, եւ այստեղ ուղղակի հանձնաժողով մյուս կարևոր իհարկե որ հասնա, այսինքն մեկ ընդհանուր համակարգի մեջ եք դիտարկում, թե պայմանական վաղաժամկետ, այնտեղ համակարգը, թե պրոբացիոն ծառայությունը, տեսեք այնտեղ ասենք աշխատանքի, եթե հնարավորություն եղել աշխատել է, թե ոչ, հա, ինքը ենթադրենք քրեական աշխարհի ենթամշակույթի հետ առանց վերաբերմունք եւ այլն, իրենք շատ ընդհանրական են, հստակ պետք, եթե մենք խոսում ենք պրոբացիոն ծառայության, դա հենց խոսում ամբողջ ծավալով եւ բովանդակությամբ եւ վերասոցիալա ինտեգրմանն եւ ուրեմն հանցագործության նկատմամբ, հա, իր վերաբերմունքի հարցն է, այսինքն շատ կարծում եմ, որ այն բոլոր խնդիրները, որ օրենքի մեջ այսպես բանդրված են, դա ինքը պրոբացիոն ծառայության մեջ է ընդգրկվում իր բովանդակությամբ եւ դա պետք է հաշվի առնի։ Մյուս կարևոր հանգամանքը, որ ես գտնում եմ կարևոր է իհարկե, դա անկախ նախ այդ ենթահանձնաժողովների վերացումը, հա, իրապես, որովհետև ինքը անկախ հանձնաժողովների, այո, չէ, անկախ հանձնաժողովը այժմ ունի նաև ենթահանձնաժողով երկու հոգուց, որոնք մենք ասում ենք միջև հիմա մենք էլ չգիտենք, ասենք թե ովքեր են այդ մարդիկ, սա հիմա վերանում է այդ ենթահանձ, վերանում է ենթահանձնաժողովը, այդ մասին պետք է նշել, եւ անկախ հանձնաժողովը արդեն կազմված է լինում 7 հոգուց, առողջապահության նախարարության, ես հասկանում եմ առողջապահության նախարարության ներկայացուցիչ, բայց անպայման չի աշխատակից լինի սոցապ նախարարության, սոցապ նախարարության
Այստեղ մարդու իրավունքների պաշտպանը ես հասկանում եմ, փաստաբանական պալատինը ենթադրենք լավ ինչ որ ինստիտուտ է եւ հասարակական կազմակերպությունը նույնպես հասկանում է, որտեւ ըստ էության դիտորդական առաքելություն իրականացնող եւ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող քաղաքացիական հասարակություն ներկա։ Նախագահի աշխատակազմը ճիշտ ասած ես չեմ կարողանում ընկալել, թե ինչի մար պետք է նախագահի աշխատակազմը այս մարմնում լինի, առանց այն էլ ըստ էության պետական մարմինների ներկայացուների թիվը նկատի ունեմ նրանց կողմից առ շատ ավելի գերակշռում եւ ընդհանրեն ունենում ենք մարդու իրավունքների պաշտպան, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ եւ փաստաբանների պալատ, հա, 7-ից 3-ն է։ Այսինքն այնուամենայնիվ մեծամասնությունը ուրեմն նորից գործադիր մարմինի, հա, ներկայացուցիչն է։ Սա է նույնպես մտ Ну, համանդրական փոփոխություններից հետո նախագահի ինստիտուտը արդեն կարծես թե գիտեք, մենք պետք է հաշվի առնենք, ես հասկանում եմ, մենք պետք է հաշվի առնենք մեր իրավական մշակույթը, քաղաքական մշակույթը, նույն քրեակատուական հիմնարկներում, հա, գոյություն ունեցող իրավիճակը, վերջինաշով ես առաջին միայն փաստաթուղթ եմ դիտարկում, հա, որպես այդպեսին Արդյոք այս փաստաթուղթը կաշխատի այն պայմաններում, որում մենք հիմա գտնում ենք քրեակատուական հիմնարկներում, ես նկատում եմ այդ քրեական մշակույթը, որը գերակշիռ դեր ունի, հա, հասկանալի է, այսինքն այս քաղաքական կամքի խնդիր կա, ամենալավագույն նույնիսկ մեխանիզմ աշխատացնելու համար պետք է կամք, բարձր, հա, օրենքը դեռևս երաշխիք չի, որ այդ քաղաքական կամքը կլինի, հասկանում եք, ոնց ասած շատ կարևոր հանգամանք է, այսինքն օրենքը կա, սակայն քաղաքական կամքը մենք շատ լավ օրենք, մենք ունենք շատ լավ օրենքներ, հիմա էլ ի՞նչն է խանգարում, օրինակի համար թեկուս այս գործող օրենքներում, հա, զերծ մնալ սուբյեկտիվ մոտեցումներից, բայց շնորհակալություն Պարոն Ռևազյան, օրինակ անկախ հանձնաժողովի գործունեության հետ կապված բազմաթիվ դժգոհություններ կային, առ այն, որ այն մասնագիտական չի, ներկայացված են այնպիսի գերատեսչություններ, որոնք ավելի շատ պատժիչ մեխանիզմ իրականացնող գերատեսչություն, դատախազություն, ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն, եւ անընդհատ առաջարկվում էր մասնագիտական հանձնաժողովի ձևավորում, որպեսզի մարդիկ մասնագիտական գնահատական տան, թե արդյոք այս դատապարտյալը ուղղվել է, թե չի ուղղվել։ Հիմա այս փոփոխություններով փաստացի ձևավորվում է այն մասնագիտական հանձնաժողովը, որի մասին խոսում էր քաղաքացիական հասարակությունը եւ պահանջում էր այդպիսի փոփոխություններ։ Դուք որպես փաստաբան, որ առնչվել է բազմաթիվ այսպիսի գործերի հետ, ինչ եք կարծում, այս փոփոխությամբ մասնագիտական հանձնաժողովի կազմի հնարավոր կլինի շտկել համակարգում արկաթերությունները։ Ասել, որ շտկել արկաթերությունները ինքը մի քիչ շատ ավելի մեծ հնչեղություն ունի, հա, այդպես որ ասենք, բայց իրավիճակը փոխի թե չէ, իմ կարծիքով իրավիճակը փոխի, անպայման կփոխի, որովհետև այնպես պարզ պատճառով, որ ներկա գործող համակարգը կարծես թե զրոյական արդյունք է տալիս, այսինքն եղածը ընդհանրապես չաշխատող մեխանիզմ է, ինչ որ փոփոխություն սա հնարավոր է, որ լավ կարող է գործնության սկիզբ դառնա։ Այդ մտահոգությունը մասնավորապես նախագահի աշխատակազմի հետ կապված ես սկսում եմ, որովհետև եթե մի պետական կառույց ինքը դոմինանտ դեր ունի մնացած կառույցների նկատմամբ, այն ներկայացուցիչի կարծիքներ ինքը դառնում է դոմինանտ, հա, այստեղ պետք է համահավասար կարծես թե մոտեցումներ լինեն, բայց քվեարկությամբ չի կայացվելու որոշումը, դե հենց դա եմ ասում, կարող է իր կարծիքը արդեն արտահայտած կարծիքը մյուսների համար արդեն պարտադրողական բնույթ ունենա, հենց դա պարտադիր կամավոր է այն քաղաքական մեծամասնության ինստիտուտի պարագայում, երբ որ բոլորը մի քաղաքներ մի քաղաքական թիմի ներկայացուներ են լինելու, բնականաբար արդեն իրապես հանդես են գալիս, ցավոք սրտի նույնիսկ եմ կրկնում, բազմազանության եւ իրավական մշակույթի բացակայության պայմաններում դա ակնհայտորեն բխում է, որ ինչպես ունեմ կամ ամենտեղ կայուն քաղաքական մեծամասնություն է լինելու կարծոսած, նաեւ այստեղ հա, գիտեք, ոնց ուղղակի, քանի որ մենք մի քիչ ավելի շեղվում ենք ուղղությունից, ես ուզում եմ ուղղակի հստակ մինչեւ պարոն Ռևազյանը ասի, այս արձագանքեմ, մենք սահմանել ենք հստակ չափանիշներ, ընդ որում այդ հանձնաժողովի դերը զ եզրակացությունն է, դուք նշում եք պարոն Սակունց, պրոբացիան խորհրդատվականը, հանձնաժողովն էլ է խորհրդատվական, ի վերջո դատապարտյալը որոշելու է արդյոք իր գործը պետք է գնա դատարան թե ոչ, ի վերջո որոշումը դատարորն է լինելու, դատական
որոշման հիման վրա է որոշումը կասա։ Այսինքն մենք նախկինում գործող համակարգը թույլ չի տալիս պայմանական այդ անկախ հանձնաժողովից հետո բողոքարկել, գրեթե կամ հնարավորություն չի տալի ներկայ համակարգը, մենք ասում ենք որոշողը դատավորն է, դատական իշխանությունն է որոշելու պայմանական վաղակետը կիրառել թե չէ, որտեվ իրենք են պատիժը նշանակել։ Այլ հարց է, թե մենք ինչ մասնագիտական հենք կստեղծենք։ Մենք խոսում ենք հանձնաժողովի մասին, բայց չենք ասում, որ տեսեք, ասում եք պարոն Սակուս դոմինանտ է։ Մենք գրել ենք առողջապահության նախարարությունից հոգեբուժ, հոգեբան, գրել ենք արդարադատության նախարարությունից կրիմինոլոգ, գրել ենք համապատասխան մասնագիտ, սոցիալական աշխատող, այսինքն վարչական աշխատողներին գրեթե հանել ենք այս հանձնաժողովից, եւ նախագահի աշխատակազմը այս պայդրությամբ այնտեղ նաեւ ներկա, որտեւ նախագահի լիազորությունների շրջանակներում է քրեակատարողական ծառայությունը։ Այդուհանդերձ նախ հանձնաժողովը խորհրդատվական բնույթ ունի, երկրորդը որոշումը ընդունելու է հստակ չափանիշների հիման վրա, եւ չի կարող հանձնաժողովը ասի, այս մարդը ենթադրենք չի մասնակցել սոցիալական միջոցառումներին, չի մասնակցել կրթական, եթե գործերում կա, որ ինքը եւ կրթվել է, եւ մասնակցել է, եւ աշխատել է։ Հստակ չափանիշների հիման վրա է որոշելու հանձնաժողովը, հանձնաժողովը մեծամասն մասնագետներ են, վարչական աշխատողներ գրեթե չկան։ Եվ ի վերջո, ի տարբերություն գործող հանձնաժողովի, մենք ունենք քաղաքասարակություն, ունենք մարդու իրավունքների պաշտպան, ունենք մեխանիզմներ, որ ի վերջո այդ հանձնաժողովի որոշումը շատ հանգիստ մի դիմումով հաղթահարելու է դատապարտյալը եւ գնալու է դատական որոշմանը։ Այսինքն մենք պարզեցել ենք, բոլորը եզրակացությունները խորհրդատվական են, որոշում ընդունողը դատարանն է, այսինքն ի վերջո դատական պաշտպանության իրավունքը անձը ունի եւ կարող է հասնել դատարան ի տարբերություն ներկայիս համակարգի։ Ուզում եմ ասեմ, եթե նույնիսկ դուք ստեղ խնդիրներ եք տեսնում, դա շատ հանգիստ հաղթահարվում է դատապարտյալի մեկ դիմումով, որ ես ուզում եմ, որ իմ գործը ի վերջո քննի դատարանը։ Ուղղակի մենք մասնագիտական հենք ենք ստեղծել, հստակ չափանիշներ եւ կառույցներ, որոնք պետք է եզրակացություն տան դրականա, թե չէ ի վերջո դատարանը կարող է որևէ կառույցի եզրակացությունը հաշվի չառնել, նույն պրոբացիան, որը եթե բացասական եղավ եզրակացությունը, եթե բացասական եղավ, եթե դրական դատարան ցանկացած դեպքում գնում է դատարան բացառապես, եթե որոշումը ընդունում է դատապարտյալը, բացասական եղավ, ինքը դիմում է գրում գործը, գնում է դատարանի քննությանը, դրական եղավ, դիմում է գրում, գնում է ի վերջո դատարանի քննությանը։ Այս բոլոր փուլերը զուտ մասնագիտական նախապատրաստական են եւ զուտ աշխատանք է տարվելու, եթե այդ մարդը ունի դուժ, եթե չի կրթվել, չի մասնակցել աշխատանքին, դատապարտյալին ուղարկի կասեն, դու եթե գնաս դատարան, մեծ է հավանականությունը, որ կմերժվի, բայց եթե ինքը գտնում է, որ դուժը ստացել է ոչ ճիշտ, եթե գտնում է, որ այդ փաստաթղթերը թերի են, նա հանգիստ կարող է գնալ, փաստաբան կարող է ներգրավել, մասնակցել գործի քննությանը, ծանոթանալ նյութերի, այսինքն այս մեխանիզմ ենք դրել, ի տարբերություն, ուղղակի ուզում եմ արձագանքեմ քննադատությունին, այս մեխանիզմ ենք դրել, որ գրեթե սուբյեկտիվիզմը կամ հայեցողական լիազորությունները նվազագույնի ենք վերել։ Եթե ասում ենք պատշաճ վարկագիծ, չենք ասում ուղղակի պատշաճ վարկագիծ դուք գնահատեք, ասում ենք պատշաճ վարկագծի տար տուշ ունի, խրախուսանք ունի, մասնակցել է կրթական միջոցառումներին, մասնակցել է ռիսկը կրկնահանցագործության։ Տեսեք, պարոն Սակուց, դուք ասում եք ռեցիդիվը, եկեք հասարակության կողմից, մենք ազատելով անձին քրեակատարողական հիմնարկից, պետք է հասարակությանը վստահեցնենք, ինչքանով դա հնարավոր է, որ այս անձը այլևս հասարակությանը ռիսկ չի ներկայացնում, կամ ռիսկը շատ ցածր է։ Այդ պարագայում ոնց հաշվի չառնենք, որ եթե մարդը 8 անգամ նույն հանցագործության համար դատված է, ասում ենք, լավ, մենք ազատում ենք պայմանական, թող գա մի հատ է գողություն անի, մի հատ էլ չգիտեմ մարմնական վնասված հասկնի, հավատացեք, շատ կան մարդիկ, որոնք որ այդ հանցավոր ենթամշակույթի կրողներ են, դրա համար այդ ռեցիդիվը որպես բացառող հանգամանք չի, բայց եւ հանձնաժողովը եւ դատարանը պետք է հասարակության առջեւ պատասխան տան, ասեն գիտեք ինչ, ճիշտ է, մենք հաշվի ենք առել, որ այս մարդը 4 անգամ դատապարտված է, բայց կրթություն ա ստացել, աշխատել ա եւ այլ եւ այլ, մենք կարծում ենք ինքը ուղվել ա։ Շնորհակալություն, արձագանքեք շատ կա, չնայած գենդերային հավասարությունը այստեղ պահպանված չի, սակայն խոսքի իրավունքով գոնե պահպանել։ Չէ, եթե արձագանքելու կա, գիտեք, շատ կարճ արձագանքեք։ Չէ, ուրեմն հետո ես կարծում եմ, լավ, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը դատապարտերներից հիմնականում ինչպիսի բողոքներ է ստանում այս համակարգի հետ կապված, եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ է կարծում այս փոփոխություններից հետո, այդ բողոքները ավելի կքչանան, ավելի արդյունավետ կդառնա այդ համակարգը, թե դեռևս խնդիրներ կան։
Բողոքների քանակը պայմանական վաղաժամկետ ազատման թերևս ամենաշատ կրկնվող բողոքներն են։ Բողոքները ներկայացում են պայմանական վաղաժամկետ ազատման հետ կապված ինչպես անհատական դիմում բողոքների տեսքով, այնպես էլ երբ որ խոշտանգումների եւ վերաբերմունքի կանխարգելման վարչությունը մոնիթորինգային այցելով լինում է քրեակատարողական հիմնարկներում, հավատացեք, առաջին հարցը, որ մեզ ուղում են, դա պայման պայմանները չեն, դա այլ հարցեր չեն։ Պայմանական վաղաժամկետ ազատման մեխանիզմը երբ է փոխվելու, երբ է նրան կարողանալու ռեալ գործել այդ մեխանիզմը, եւ նույնիսկ լինում են դեպքեր, օրինակ այլ պետության քաղաքացիներ, ենթադրենք Վրաստանի Հանրապետության քաղաքացիներ, այդպիսի դեպքեր են եղել, մեզ ասում են, որ բարձրացնում են, խնդրում են իրենց հարցը քննարկել, փոխանցմանը աջակցելու նպատակով, ասում են, իհարկե Վրաստանում այնպես չի, որ պատժի կրման պայմանները ավելի լավ են, քան Հայաստանում, բայց միակ նպատակը իրենց գնալ Հայաստանից, որովհետև այնտեղ պատժի պայմանական վաղաժամկետ ազատման մեխանիզմը ավելի ռեալ է գործում, հա։ Բողոքները մի քանի հիմնական ուղություններով է լինում։ Վարչակազմից համեմատաբար ավելի քիչ են բողոքներ ներկայացնում, որովհետև եթե վիճակագրությունը նայենք, վարչակազմը ավելի հաճախ է ներկայացնում անձին պայմանական վաղաժամկետ ազատման, քան հանձնաժողովը, հա, վարչականը տալիս է իդրական եզրակացությունը, սակայն հետագայում անձը մերժում է ստանում անկախ հանձնաժողովում։ Բայց վարչակազմի հետ կապված նաև բարձրացնում են կամայականությունների հարցը, հա, օրինակ անձի մոտ տուժի առկայությունը, ինչպես շատ ճիշտ նշված, հիմա տուժի առկայությունը ինքնին չափանիշ է, հա, անձը ունի օրինակ արգելված առարկային հայտնաբերել անձի մոտ, այդ արգելված առարկան կարող է լինել օրինակ հեռախոսը, որը որ շատերի մոտ կա, որի պարագայում, հա, անձին չեն հաշվի առնի մի քանի տարի շարունակ դրսևորած դրական այլ վարքագծերը եւ միայն ուժի արկայությունը ինքնին բավարար կլինի մերժելու համար, հա։ Բացի դրանից, երբ որ գնում է անկախ հանձնաժողով, շատ ճիշտ շեշտվեց ենթահանձնաժողովների խնդիրը, հա, դատապարտյալները նշում են, երկու անձինք են գալիս, մեր համար անհայտ անձինք, երբեմն նույնիսկ նշում են, երկու անձինք մեզ չեն էլ տեսել կամ նրանցից մեկն է եղել, մեր հետ մի քանի բառ են խոսել եւ միթե նրանք պիտի որոշեն, արդյոք ես ուղվել եմ, արդյոք ես կարող եմ պատրի մնացած մասը չկրել, եւ այդ որոշումը անկախ հանձնաժողովի ոչ մի պարագայում բողոքարկման ենթակա չի, բողոքարկման ենթակա է միայն եթե հակասում է օրենքին կամ սահմանված կարգի խախտմամբ են ընդունվել, այսինքն իրականում անձի բազմաթիվ կարևորագույն իրավունքներ այստեղ չեն ապահովում։ Դրա համար մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը պայմանական վաղաժամկետ ազատման հետ կապված մի քանի նախագծեր են շրջանառվել, բոլորի հետ կապված են մի քանի սկզբունքային հարցեր է բարձրացել, որ անձը նախ պիտի հնարավորություն ունենա ինքնուրույն մասնակցել հանձնաժողովի նիստերին, մասնակցել իր կարծիքը արտահայտել, ստանալ իրավաբանական օգնություն, օրինակ մասնակցել փաստաբանի հետ միասին։ Այն բոլոր դեպքերում, երբ որ անձը օտարերկրապետության քաղաքացի է եւ չի տիրապետում կամ բավարար չափով չի տիրապետում հայերեն լեզվին, օրինակ, հնարավորություն ունենա թարգմանչի միջոցով մասնակցել, նախապես ժամանակին ծանոթվի նիստի մասին, որ կարողանա մասնակցել, միաժամանակ բավականին դրական է նաեւ դատական հստակ մեխանիզմների սահմանումը, որտեղ այսօր քրեական դատավարության օրենսգիրքը պայմանական վաղաժամկետ ազատման մեխանիզմի հետ կապված դատական ընդհանրակարգ առհասարակ չի նախատեսել, հա, չկան հստակ կանխատեսելի մեխանիզմներ, անձի պարտադիր մասնակցություն դատական քննությանը, իր կարծիքը արտահայտելու հնարավորություն, եւ կարծում եմ թերևս, եթե այն ամեն ինչ, որ այսօրվա դրությամբ օրենքի նախագծում ամրագրված է, սկսի ռեալ գործել, համենայն դեպս այսօրվա դրության համեմատ վիճակը շատ ուշ կփոխվի։ Շնորհակալություն, լավ, լավ, արձագանք։ Ուրեմն կներեք, պարոն Ռևազյան, խոսքը։ Եկեք մենք մի կարևոր փաստ արձանագրենք։ Պայմանական վաղաժամկետին դիմում են մարդիկ որպես միակ միջոց ազատվելու այդ քրեակատարական հիմնարկներում տիրող իրավիճակից։ Եվ շատ ճիշտ եք։ Պահման պայմաններ, սնունդ, առողջապահական ծառայություն, վերաբերմունք, թումբ անմարդկային վերաբերմունք կամ բռնություն, դրանից չեն բողոքում որպես կանոն։ Չնայած բոլոր մեր ստացած տեղեկատվությունը, իսկ վստահ եղեք, որ նաև դուք քրեակատարական հիմնարկներում այցելությունների ընթացքում, հանդիպումների ընթացքում մասսայական է, զանգվածային է, այսինքն անպայման ֆիզիկական է, հոգեբանական ճնշումներ է, այս ասում, բայց բողոքներ չկան, չի մարդ, որտեղ մարդը վախենում է անվտանգության երաշխիքների բացակայությունից, խուսափում է, ասում է, եթե ես բողոքեմ, ին վիճակալ ավելի վատ կլինի, եւ պայմանական վաղաժամկետը հանդես է գալիս միակ միջոցը, իրավական այն ճանապարհը, որով դուրս պրծնի այդ վիճակից։ Հիմա այստեղ է հիմա հիմնական հարցը, եթե մենք այդ ներքին իրավիճակը չենք փոխում, անձը, որը օգտվելու այս օրենքով սահմանված իր իրավունքների իրականացումից, այս իրավունքների իրականացման հիմքերը հանդիսացող չափորոշիչները ձևավորում են այդ պայմաններում, այսինքն պայմանները եթե չենք փոխում, անձը կարող է եւ հոգեկան հիվանդությունը ձեռք բերի, հա, եւ կարող է անդադար քրեական մշակույթի առկայության պարագայում
հակումելուն նա որտեվ տարբերակ էլ չունի որ հակում չունի նա շատ եզակիներն են այնտեղ որ կարողանում են զերծ մնալ ընդհանրեն կամ դիմագրավել երևի թե մի քանի քաղաքական հետապնդման հա հետևանքով ազատազրկվածներն են որ չնայած վերջի ժամանակներից փորձարվեց նաև քրեական էլեմենտներին օգտագործել ոնց որ Գևոր Սաֆարյան դեպքում էր բայց հիմա գոնե առանձնացվեց հիմա այսինքն ես կամ առողջական հա խնդիրներ այսինքն մենք տեսնում ենք որ այն պայմանները կամ նախապայմանները որոնք ձևավորում են այն չափորոշիչների համապատասխան բովանդակությունը որը հիման վրա որոշվում է անձի հա պայմանական վաղաժամկետին հա դիմելու կամ նրանից օգտվելու հիմնավորումը նրանք չեն փոխում այսինքն նախադրյալները եթե չեն փոխում ապա ինքը դառնում է կտրված, այսինքն դառնում է զուտ վերացական, ոչ թե վերացական, այլ անբովանդակ, ոչ բովանդակային։ Եվ այս առումով եմ հիմնական ուրեմն խնդիրը ես տես շղթան ամբողջական չէ։ Այո, գիտեք ոնց է, եթե ես գալիս, հիմա տեսեք, շատ պարոն Քրմեյանը ասում է, որ դատարանում է որոշվելու։ Այո, դատարանում է որոշվում, բայց դատարանում իմ կողմից այս չափորոշիչների վերաբերյալ հիմնավորում հանդիսացող նյութերը, ապացույցները եւ այլն, ես դա ձեռք բերելու հնարություն չունեմ։ Որտեղ սա ամեն ինչը տեղակատարվում է ենթադրենք համապատասխան մարմինների կամ համապատասխան ուրեմն աշխատակիցների կողմից սա մեկ այսինքն ես պետք է զուգահեռ պետք է ախր այդ հաստատները կներեք էլի որ ես մի հատ ասեմ կներեք ավարտեմ էլի մի հատ չէ չէ այդ բարեփոխումները մենք գնում ենք ասում ենք առողջապահական պայմանները վատնա պահման պայմանները վատնա դրա համար պայմանական վաղակետը չի աշխատի ես համոզմի չեմ որտեվ եթե խոսենք ես կասեմ որ ռեֆորմ ենք անում Բժշկական ծառայությունների ռեֆորմ ենք անում սրա պայմանը, ես գիտեմ որ անում եք։ Կոնկրետ խոսենք ո՞ր չափանիշի։ Հիմա էս է, ասեմ, հիմա դուք ասում եք պատիժները եւ ասենք թե կամ դուժերը։ Ներքին եթե բողոքարկման մեխանիզմ չկա, այսինքն ինչքանով է հիմնավոր այդ պատժի կամ դուժի կիրառումը դատապարտյալի նկատմամբ, չէ՞։ Վերջնաշ բողոքարկման մեխանիզմ չկա։ Շատ ճիշտ է նշում։ Բջիջային հերախոսները հարյուրներով, հազարներով քրեակատուական հիմնար մուտք է գործում։ Ուրեմն համ ում միջոցով հա թիթեռնիկները կամ ցիտիկները չեն այդ ուրեմն բջիջային հերախոսների հասցնում, չէ՞։ Վերջնաշ որ եթե մենք նայենք թե քանի դուժա տրվում չթույլատրված իրեր ձեր բերելու կամ ունենալու ավել ճիշտ համար եւ քանիսն են դառնին քրեակատուական հիմնարկի աշխատակիցները, որոնք բացահայտում են այդ, որտեղ իրենց միջոցով է դարվում։ Ես ես վստահեցնում եմ ուրիշ տարբերակ չկա։ Բացառությամբ կարող է լինի, ես ասենք, երկարատև տեսակության կամ կարճատև տեսակության փոխանցման դեպքում դրանք որակ չեն կազմում։ Հիմա այս կոռուպցիան եկա մեծ ուրեմն շղթա է, կոռուպցիան մեծ ռիսկ է, չէ՞։ Հիմա եթե այդ կոռուպցիոն համակարգի դեմ պայքար չլինի մեկ, որպեսզի չթույլատրված իրերը չհայտնվի դատապարտյալի մոտ, որը եթե ինքը լավ չպահի իրան, ուրեմն կարող են հայտնաբերել եւ դուշ կիրառեն։ Հիմա սա օգտագործվելու է, չէ՞։ Ինքն ասել է, այո, ես իմ նկատմամբ դուժ է կիրառված, մի րոպե, ներողություն, բայց դուժը ինքը հիմա եթե բողոքարկի, ասենք թե որ դուժը հիմնավոր չի, ինքը ստիպացալնելու բացահայտի թե ում միջոցով է, չէ՞, ստացել, որ իրան իրեն տվել են։ Բայց այդ դեպքում է դուրս է գալիս, որ ինքը անդադ ռիսկի տակ ամնում, ես քիչ առաջ նշեցի, իր անվտանգության տեսակետ, որ կարող է ճշմարտ ենթարկվի։ Այսինքն ներքին վարչական բողոքարկման արդյունավետ մեխանիզմների բացակայության պարագայում դուժերի կամ եւ այլն պատիժների կիրառումը ինքը դառնում է գործոն, որով կարող է պայմանական վաղաժամկետի վերաբերյալ եզակացությունը չտրվի, ասենք։ Այսինքն իսկ այդ եզակացությունը որոշիչ է, որովհետեւ եթե տեսնում եմ ես իմ նկատմամբ կա այս մի ամբողջ փաթեթ, եւ ես դրանք ժամանակին չեմ կարողացել, չունեմ արդյունավետ այդ մեխանիզմները բողոքարկելու, վերացնելու եւ միակ տարբերակը ունեմ լեզու գտնեմ ադմինիստրացիայի հետ։ Եթե դուս գալիս ես բնականաբար չեմ համաձայնվի գնա դատարան, չէ՞։ Այսինքն ես դրած եմ մի այնպիսի խնդիրների առջև անհաղթահարելի, որ չեմ էլ հասնում այս պայմանական վաղաժամկետի իրավական մեխանիզմը կիրառելու։ Մենք տվել ենք մեխանիզմ դատապարտյալին, խաղի կանոններ, պարտադիր պահանջներ, հետևի այս կետերին եւ պայմանական վաղակետ ազատման հավանականությունը էապես բարձր կլինի։ Նույն հերախոսը, եթե նույնիսկ դու կարող ես ձեռք բերել ինչ-որ մեկի մի մի ձեռբ, մի պահի քո մոտ հերախոս, գնա կրթական միջոցառումներին, ընտանիքիդ հետ կապը պահպանի, ներքին կարգու կանոնը պահպանի, այսինքն մեծամասամբ, եթե չեմ ասում 100%-ով կարող է պարտադիր է որ բոլորը, բայց տեսեք, սա այն փաստաթուղթն է, որը տեսանելի է դարձնում դատապարտյալին, ինչ պետք է անի ինքը, որպիսի պայմանական վաղակետ կարողանա ազատվել։ Ներկայումս չկա այդ
այդ չափանիշը։ Պարոն Քրումյան, եթե նույնիսկ կա համակարգի այլ խնդիրներ, որ մենք փորձում ենք նաև լուծել, ուզում եմ ասեմ, եւ բջջային հեռախոսները, հիմա վարչական իրավախախտումները առաջին թերսման բանցալ, որ արգելված իրերի համար վարչականը կիրառվելու, ներքին հսկողությունը, ազատված աշխատողները, չեմ ասում, նկատապապա կիրառվելու, ով որ բերել է եւ ով որ անցկացրել է, եւ նաեւ չէ, բայց ինձ դատապարտել նկատմամբ էլ է կիրառվել վարչական։ Դուք ասում եք, եթե այդ հնարավորությունը ունես, օրինակ դրսի մարդուն ասում ես, գիտես ինչ կա, մեխանիզմը չկա, դու թմրամիջոց օգտագործի, որտեվ հնարավորություն ունես, տենց չի, մարդը բոլոր տեղերն է կարող հնարավորություն ունեն, դա մեր ներքին խնդիրն է, մենք կլուծենք, բայց նաև դատապարտալին ասում ենք, այս կանոններով առաջնորդվի, կազատվես պայմանը, ինչև է չկա։ Մենք իրար լրացնում ենք, այսինքն ես ասում եմ հետևյալը, օրենքի մեխանիզմի հետ կապված ինքը հնարավորություն է տալիս, չնայած, նույնիսկ եմ կարծում, որոշակի օրինակի հոգեկան առողջության հետ կապված հարցը ես չէի դնի այստեղ, որտեղ առողջական խնդիրը չպետք է հանդիսանա հիմք մարդու նկատմամբ գնահատելու համար նրա ուրեմն վաղաժամկետի հետ կիրառման հարցը լուծելու տեսակետ։ Ես ասում, ես չեմ գտնում, որ այդտեղ բան, ես խոսում եմ այն պայմանների փոփոխման մասին անհրաժեշտության, որոնք անհրաժեշտ են, որպեսզի գործող այս մեխանիզմը աշխատի, այսինքն արդյունավետ դարձնելու համար այս համակարգը, որպեսզի ես այնտեղ փոփոխություններ զուգահեռ, եթե ես գիտեք ինչն է մեր մոտ ամենալավ գաղափարը, կարող է վարկաբեկվի, եթե այդ գաղափարի իրականացման համար անհրաժեշտ նախապայմաններ չենք ստեղծում։ Ես խոսեցի ներքին արդյունավետ ողոկարկման մասին, շատ կարևոր բան եմ ասում, որտեղ եթե ես ադմինիստրացիայի ներկայացուցիչի գործողությունները բողոքարկելու, անվտանգ բողոքարկելու հնարավորությունից զրկված եմ, ես գտնում եմ պրեսինգի տակ, հա, ճնշման տակ, այսինքն խոցելիության աշճանս իրավական պաշտպանության, այս հարցը կա, հիմա ես պարզ եմ ասում, եթե շատ լավ բանը, բայց ես պետք է կարողանամ օգտվել սրանից, այս օգտվելու խնդիրը ինձ ասում են, ձեզ համար հասկանալի է, օգտվեք, ես ասում եմ, դուք չեն թողում, ձեռներս կապած է, ես ոնց օգտվեմ մի բանից, հա, երբ որ իմ ձեռքեր արցակված չի, հա, ես գտնում եմ, տուժը հանել ենք որպես պարտադիր պայման, եթե նույնիսկ տուժ ունի մանձը, այդ հարցը կքննարկվի, եթե նույնիսկ չի կարողացել բողոքարկվել, թեպետ մենք այդ լուծումներ ենք տվել, եթե չի կարողանում բողոքարկի, պայմանական վաղակիցի ժամանակ դատարան կգա, կասի հարգելի դատարան, ինձ թույլ չեն տվել հեռախոսից օգտվել երեխայիս ծնունդի օրը, շնորհավորելու դրա համար ես օգտվել եմ հարևանից, չգիտեմ, հեռախոսից կամ միտեղից վերցել եմ, այսինքն դատարանը հնարավորություն կունենա լսել այդ դատապարտալին, որ հիմա չկա, գուցե ձեր ասածի մեջ ռացիոնալ հատիկը այն է, որ մենք չենք կարող քրեակատարողական ոլորտում մի բարեփոխումը մնացածից կտրված անել, դրա համար մենք եթե ժամանակ ունենայինք, խոսայինք առողջապահական բարեփոխումների, պահման պայմանների բարեփոխումների, չգիտեմ, ներքին վերահսկողության, կոռուպցիոն ռիսկերի, բայց կոնկրետ պայմանական վաղակետի օրենսդրական խնդիրը մենք լուծել ենք եւ փորձում ենք նաեւ, մենք համամիտ ենք ձեր հետ եւ կքննարկենք իրավակիրառ պրակտիկան, որպեսզի ճիշտ լինի, որպեսզի հասկանանք այս օրենքի դեպքում որտեղ դատապարտյալը խնդիր ունի, օրինակ կրթական միջոցառումներին չի կարող մասնակցել, որտեղ ընդ է չկա, օրինակ նույն աշխատանքը մենք գրել ենք, աշխատանքը հաշվի է առնվում, եթե այն հնարավորությունը կա, եթե դատապարտյալը դիմում է գրում, ասում է ինձ գործ տվեք, ես կմաքրեմ քրեակատարողական հիմնարկի տարածքը, չգիտեմ ինչ ուզեք կանեմ, բայց այդ գործը չկա, դա բացասական չի գնահատվի, ընդհակառակը գնահատվի, որ անձը դիմել է, որ աշխատելու, նույնը տարբեր գործոններ, կրթական միջոցառումների, ուզում եմ ասեմ, օրենքը ստեղծել ենք, համատեղ կարանք աշխատենք իրավական կիրառ պրակտիկան ճիշտ ուղղությամբ տանելու համար։ Շնորհակալություն, որպեսզի երկխոսության չվերածվի, խնդրեմ պարոն Ռևազյան։ Շնորհակալ եմ, ես կուզեի խոսել ռիսկերի մասին, որոնք կան գործող ընթացակարգով եւ որոնք կլինեն այս կոռուպցիոն ռիսկերի մասին, թե ընդհանուր համակարգի տվյալ գործելու հետ կապված։ Խնդիր ինչումն է, որ ներկա դրությամբ անձի վերաբերյալ եթե վարքագիծը լավ չի, ինքը բնութագիրակասում, ուղման գործընթացի ծրագիրակասում, ըստ ուության այս ամեն կոմպոնենտները, որ հիմա քննարկում ենք, այս գործող ընթացակարգով արտացոլվում է անձի վերաբերյալ կազմող բնութագրի մեջ, այնտեղ է կապ արտաքին աշխարհի հետ, չգիտեմ, միջոցառումների մասնակցելու, բայց խնդիրը ինչը, դատարանում երբ մենք հարց ենք բարձրացնում, օրինակ դուք նշել եք, որ միջոցառումներին չի մասնակցում հիմնարկում, խնդրեմ պարզաբանեք, ինչ միջոցառումների չի մասնակցել անձը, կամ ինչ միջոցառումներ են տեղի ունեցել, որ անձը չի մասնակցել ու բնութագիրը բացասական եք տվել,
Դրա պատասխանը չկա։ Այսօրվա դրությամբ դատարաններն էլ դրան ուշադրություն չեն դարձնում, ըստ ության կարծես թե դա դառնում է մի փաստաթուղթ, որը ով ինչ կուզի կգրի, վիճարկման ենթակա չլինում։ Այս ընթացակարգով կարծես փորձ է արել այդ խնդիրը լուծելու, բայց էլի ես ռիսկերը տեսնում եմ նրա հետ կապված, որ էլի այդ ուղման գործընթացի ծրագիրը որ կա, դատապարտյալի հետ պետք է իրականում տարվի աշխատանք։ Սա օրենսդրական հատվածն է, որ փորձ արվում լուծել։ Կա իրավակիրար պրակտիկա, որը պետք է լուծվի։ Այս փաստաթուղթը այդ հարցը չի լուծելու, եթե այդտեղ էլ միջամտություն տեղի չունենա։ Դատապարտյալը արդ այսօր օրինակ ծանոթ չեն լինում, թե ինչ ուղման գործընթացի մասն է խոսքը, ինքը ինչ գործողություններ պետք է անի։ Նույնն էլ այս դեպքում, եթե էլի միջամտություն չլինի, որ դատապարտյալների հետ ուժեղացվի այդ սոցիալ հոգեբանական աշխատանքը, դատապարտյալները էլ չեն իմանա խնդիրը ինչու է։ Մյուս հարցի վերաբերյալ օրինակ չափանիշներից մեկն է խրախուսանքի առկայությունը։ Էլի սա ինքը կարծես թե մի կողմից կոնկրետ չափանիշ է, բայց եթե փորձենք խորանանք, ինքը էլի անորոշ դրույթ է, որովհետև ինչ առնումով։ Անցը եթե իրեն լավ վարքագիծ ադրսևորում, ոչ մի խախտում չկա, նորմալ խնդիր չկա, բայց միևնույն ինքը խրախուսանքի չի արժանանում։ Լավ, որ դեպքում անձը պետք է խրախուսանքի արժանանա, ինչ պետք է անի։ Այստեղ էլի կամային դաշտը շատ լայն է, ու մնացած չափանիշների դեպքում էլ մենք կարող ենք էլի այստեղ սուբյեկտիվիզմ տեսնել։ Ու հիմնականը կարևորում են, որ անկախ ամեն ինչից, որ մենք օրենսդրորեն հնարավորություն տալիս ենք, այո, իհարկե լավ է, որ դատական մատչելիությունը այս հարցով միաստիճան բարձր է, դա խրախուսելի է։ Բայց մյուս կողմից էլ, եթե մենք դատարանին ենք թողնում միայն ասելու, որ դա կարող է բողոքարկվել, եթե դու համաձայն չես, դատարանի համար գործիքը ոնց որ այսօր բնութագիրն են տեսնում, էլ չեն ուզում խորանան ոչ մի բանի մեջ, այսօրվա դրությամբ է լինելու են այդ եզրակացությունները։ Այսինքն մենք նաև պետք է գնանք նրան, որպեսզի այդ եզրակացություն կազմողը ինքը չգրի, այ աշխատանքի մասնակցելա լավ է, պլյուս է մեկի լավ է։ Գրակատարողական հիմնարկների մասին է, վարչության մասին է, թե անկախ հանձնաժողովը։ Անկախ հանձնաժողովը և թեկուս պրոպորցիոն համակարգը, որ եզրակացություն է տալիս, որ այսպես ասեմ, հիմնավորումների դաշտը ինքը ավելի լայնացվի, որ չգրեն ուղղակի այ մասնակցել է, պլյուս չմասնակցել, մինուս ու բերեն հիմնավորումներ, որ տեսեք այս եկելը լավ է դարձել։ Մենք պետք է այս առումով հսկական աշխատանք դեր անենք, որը կլրացնի այս նախագիծը, ինքը գործում մեխանիզմ կդարձնի։ Եթե դա չեղավ, թղթիրը մնալու։ Այսօրվա դրությամբ ես միշտ նույնիսկ դատական նիստերին ասում եմ, երբ այսօր մենք վաղաժամկետ հարց ենք քննում, ասում ենք անձը չի ուղղվել, դա միայն անձին չեն գնահատում, մենք գնահատում ենք քրեակատողական հիմնարկին, որը ունի ուղիղ գործառույթ, ու եթե ինքը իր պարտականությունը չի կատարում, ուրեմն թերացել են բոլորը այդ հարցում։ Պետք է դրդենք նրան, որ այդ ուղման մեխանիզմները, իրոք ուղման աշխատանք, եթե այսօր ասենք, ինչ ենք տանում ԿԿՀ-ում, թեկուս կիսաբաց ուղի չիմնարկտենում, կարելի է շապհատական ֆիլմերի ցուցադրություն մեծ էկրանով, հասարակ բան եմ ասում, որը որ չկա, հա, մշակույթի հետ չեն արդենչում մեր դատապարտյալները, իրենք տեսնում են սև մոխրագույն պատեր, պետք է նաև ցույց տալ, որ կա այլ աշխարհ, շատերը եթե նայենք այնքան սոցիալական վատ պայմաններից են ընկել հիմնարկ, որ լավի մասին այսպես ասեմ պատկերացում կյանքում թատրոն չեն գնացել, կյանքում չգիտեմ ինչ չեն տեսել, պատկերասրահ չեն եղել, իրենց պետք է նաև հաղորդակից դարձնենք այդ ամենին, ու դա կլինի հենց այդ գործընթացի ծրագրի մի մասը, որը կհանդիսանա այս բնութագրի, այս վաղաժամկետ ազատ արձակման, կարծես թե տրամաբանական սկիզբը։ Արևազյան, դուք այդ խնդիրը դնում եք, բայց ուզում եմ ասեմ, մենք ոնց որ մնացած բոլոր շատ քննարկումներ, մենք բուն թեմայից անցնում ենք մյուս խնդրին, և ժամանակ չի լինում, մենք բացատրենք, որ օրինակ նոր օրենք ենք ընդունել, որ զբաղվածության ծառայությունը մտնելու է քրեակատարողական հիմնարկներ, և աշխատանքի ապահովումով զբաղվելու ենք մինչև ներազատվելը կամ ինչ-որ նոր արհեստ մասնագիտություն ձեռք բերելու համար մենք ներսում ենք գործանելու, մենք չենք ասում քանի հատ կրթական մշակութային կամ ցուցահանդես ենք արել կամ ինչ ենք անում, ընդունում եմ ձեր ասածը, որ պետք է տեղում պայմաններ ստեղծել, որ ուղղվի դատապարտյալը, և ամբողջ մեր բարեփոխումների նպատակը նա է, որպեսզի մենք ոչ թե պատժենք անձին, ոնց որ խորհրդային համակարգում վերստեցինք, ինչ որոշ ժամանակ մնաց քրեակատարողական հիմնարկում դուս եկավ, պատասխանատվությունը պայմանական վաղակետի, պատասխանատվությունը քրեակատարողական ծառայության կամ արդարադատության նախարարության, պետք է լինի, որ անձը թե վաղակետ, թե սահմանված ժամկետում ազատվելով քրեակատարողական հիմնարկից,
վտանգ չներկայացնի հասարակությանը եւ վերադառնա որպես լիարժեք անդամ, թե ինչ կանենք դրա մասով։ Մենք արդեն պայմանական վաղակետի այդ մասնակի կապված, որտեղ այդ ռեֆորմների մասին որ խոսանք շատ երկար կլինի։ Մենք օրինակ գրել ենք, որ պետք է աշխատի քրեակատարողական, որտեղ հանցավոր մշակույթի կրողը չի աշխատի, եւ ըստ այդմ զուրկ կլինի պայմանական վաղակետ ազատվելու մեխանիզմից։ Օրինակ մի լուծում ենք տալիս, մենք համակարգային լուծում ենք տալիս, չենք ուզում ամենտեղ գնանք, նայենք էս մի հատ հերախոսը ով բերեց կամ էս մի հատ խնդիրը ով առաջացեց, դա էլ է խնդիր, դրա ուղղությամբ ենք աշխատում, բայց գլոբալ համակարգային, տեսեք ասում եք գումարած հանած, այս յուրաքանչյուր չափանիշ կունենա օրինակ նրա վերաբերմունքը քրեական ենթամշակույթի։ Պարզ է, չէ՞, որ չեն կարող ասեն, այս մարդը քրեական ենթամշակույթի կրող է, եթե այս մարդը մի անգամ դատապարտվել է տնտեսական հանցագործության կամ այդ կրման ընթացքում ինքը կարա իր գործերին ծանոթանա, ընտանիքի հետ կապը կարան սուբյեկտիվ գրեն, չեն կարա, չէ՞, կամ ընտանիքի հետ կապ ունի, այցելում են կամ չեն այցելում, կամ չգիտեմ, հարկադիր բուժման արդյունքը դրական է թե չէ, հնարավորին է սուբյեկտիվ տարը ամբողջությամբ չի լինի, բայց հայեցողական լիազորությունները մաքսիմալ փորձել ենք հանել, եւ ստանդարտ իրավիճակում նույն խրախուսանքի առկայությունը կամ նույն անկախ հանձնաժողովի եզրակացությունը, եթե նկատել եք, գրել ենք, հիմնավորված, պատճառաբանված որոշում պետք է կայացնի այս չափանիշների հիման վրա, պատճառաբանված, ինչի ենք գտնում, որ դատապարտյալը ուղղվել է կամ չի ուղղվել կամ վտանգ է ներկայացնում կամ գտնում ենք, որ հակառակն է։ Այստեղ օրենքի, կներեք պարոն Սահակյանց, օրենքի հետ կապված կարծես թե այդպես մեծ քննադատություն չկա, կան կետեր, որոնք կարելի է ուղղել, օրենքը դրական է գնահատվում քաղաքացիական հասարակության կողմից, սակայն գտնում եմ, որ այդ օրենքի կիրառության համար պետք են համապատասխան հիմքեր, որոնք կարելի է անել, ասենք քրեակատարողական հիմնարկներում բարեփոխումներ անելու համար։ Ես կարճակնարկեմ, օրենքի հետ կապված այս պահին խնդիր չի կարող լինել, որտեղ այս օրենքը մենք անձամբ հանդիպումները քննարկել ենք, նստել ենք, ասել ենք ինչ եք ուզում, ուղղվի անձամբ արդարադատության նախարարի իմ կամ համապատասխան աշխատի, այսինքն հիմա էլ առաջինից երկրորդ ընթերցում, եթե կոնկրետ չխոսենք վերացական, որ կարող են ռիսկեր, ասեք այս կետում սենց գրենք, մենք գրենք, հետո օրենքի ընդունումից հետո լավ օրենք, որակյալ օրենք, տեսականորեն աշխատող օրենք գրենք, ունենանք սեղանին, նստենք մեխանիզմները քննարկենք, եթե հիմա մեխանիզմներում ռիսկ եք տեսնում, դնենք օրենքում, եթե դրա կարիքը կա։ Ուրեմն քննարկումը իրապես քննարկման ընթացքում հետս հեղացավ նաև առաջարկությունը, պարոն Քրմյան, որ պայմանական վաղաժամկետի վերաբերյալ օրենքով սահմանված այս չափորոշիչներով եզակայության հետ միասին, եթե տրվում է դրական հասկացանք, եթե տրվում է բացասական, անպայման օրենքի մեջ, օրենքի ուժով, ոչ թե ներքին, ոնց որ դուք օգտագործեցիք, օրինքի ուժով հարց դրվի, քննարկման առարկա դառնա համապատասխան քրեակատարական հիմնարկի աշխատակազմի գործառույթների պատշաճ կատարման հարցը, եթե դատապարտյալը ըստ այս չափորոշիչների չի ստացել դրական, հա, պլյուսներն եմ ես ասում, որ եզակացությունն է տրվում, որ պատրաստ չի պայմանական վաղաժամկետի, անպայման օրենքի ուժով դառնա քննարկման հարց, թե ինչ չի արել հիմնարկը, ինչու՞ է թերացել, որ անձը ենթադրենք չի ուղվել, որտեղ տեսեք, ով է քննարկելու, յուրօրինակ դա էլ առանձին մարմին եկեք դստեղծենք, կամ նույն անկախ հանձնաժողովի գործառույթների մեջ դնենք, որ ոչ միայն անկախ մարմինը գնահատի դատապարտյալին պատրաստվածության աստիճանը, այլ նաև անկախ մարմինը գնահատի տվյալ քրեակատարական հիմնարկի աշխատակազմը պատշաճ ջանքեր գործադրել է արդյոք թե ոչ, այս նույն չափորոշիչները դատապարտյալի համար դրական ստանալու համար, հա, որտե՞ղ սա է, ինքը գնա, պարոն Ռևազյանը շատ կարևոր հարց դրվեց, նախկի գործող այսօրվա համակարգում, երբ որ 5%-ից է ցածր է պայմանական վաղաժամկետ, ուրեմն 95%-ը քրեակատարական հիմնարկը վատ է աշխատել, սա ինձ համար արդեն միանշանակ է, հիմա օրենքի այս փոփոխությունը, երբ որ կիրառվելու է, չէ, ես ուզում եմ տեսնել որպես անձ, որը կարող է հայտնվել քրեակատարական հիմնարկում եւ կիրառվելու, որ իմ հետ աշխատանքի հետ աշխատանք կատարողների նույնպես ջանքերը գնահատվի, որ եթե դուք օրինակ մար այսքան մինուս ա եղել, զուգահեռաբար արկան խազնաժողովի քննարկման առարկա հանդիսանա, ոչ թե արդարադատության նախարարության, որտեղ դուք գերատեսչական ղեկավարն եք, հա, եւ իմաստը սա այն է, նաեւ քննարկման հարց դառնա քրեակատարական հիմնարկի աշխատակիցների գործելակերպը,
ջանկերի գնահատականը, որ ինչն է պատճառը եղել, որ այս դատապարտյալը, որ արդեն իրավունք ունի, չի արժանացել կամ չի համապատասխանում պայմանական վաղաժամկետի ինստիտուտի օգտվելու, հա? Այսինքն, եթե բացասական եզրակացություն է տվել դատապարտյալին, պետք է իմանանք, թե ինչի։ Ոչ թե իմանանք, դա էլ պետք է օրենքի ուժով քննարկման հարց դառնա, որ ես կարողանամ անկախ հանձնաժողովս, ոչ թե միակողմանի միայն դատապարտյալներին վերաբերյալ թուղթը կամ եզրակացությունը գնահատեմ, այլ դրան մյուս երեսը պատասխանատվություն ունեցող հիմնարկ, որտեղ ուղիչ հիմնարկ է, այլ նրանց աշխատակազմի գործելակերպը նույնպես քննության առարկա դարձնեմ, եւ նաեւ եզրակացություն տամ, որ այս հիմնարկի պետին պետքա փոխել կամ հանել, կամ ես աշխատողը, որը սոցիալ հոգեբանական կամ պրոբացիոն ծառայությունն է իրական, իրանց փոխել, հա, կամ ենթադրենք ոչ թե փոխել, ենթադրենք ուսուցումը ուժեղացնել, կամ մեթոդական ձեռնարկները ուժեղացնել, կամ ենթադրենք ինչ-որ խնդիրներ լուծել, ես նկատում եմ այս համաչափությունը, Պոնսակուն, ձեր առաջարկը հասկանալի է, գլոբալ առումով գաղափար ընդունելի է, որ պետք է գնահատվի նաև քրեակատարողական հիմնարկի կամ քրեակատարողական ծառայության գործունեությունը, բայց կարծում եմ դա ուրիշ եղանակով է պետք անել, ոչ թե ամեն գործով, որտեղ չի նշանակում, որ անձը, եթե բացասական է գնահատվել, դա միայն քրեակատարողական հիմնարկի մեխն է, որտեղ չի հնարավոր չի, որ 100%-ով այդ քրեակատարողական հիմնարկը ներեղություն, եթե դուք կասեք, կներեք, եթե կասեք, որ որևէ ամենալավ երկրում 100%-ով ով որ մտնում է քրեակատարողական հիմնարկ 100%-ով ուղղվում են եւ ըստ այդ մենք գնահատում ենք քրեակատարողական հիմնարկը լավ կամ վատ։ Իմ առաջարկը ուրիշը կլինի։ Խնդրեմ եկե քննարկենք այս չափանիշը պայմանական վաղակետի կամ այլ չափանիշներով, մենք քննարկենք ամեն տարվա վերջ կամ չգիտեմ կիսամյակը մեկ գնահատենք քրեակատարողական ծառայության արդյունավետությունը տոկոսայնությամբ գիտականորեն հիմնավոր, բայց ոչ թե կոնկրետ դեպքով ասենք այս մեկինը բացասական է, ուրեմն լավ չի աշխատել։ Կներեք, պարոն Սակունց, էլի միտքս ավարտեմ, անձը 3 ամիսը 1 կարող է պայմանական վաղակետն է, կարող է ինքը 1/3-ը կրելով չի ուղվել, հետո մի տարի էլ է պատիժը կրել, այդ ժամանակ արդեն ուղվել է, եկել ենք իրա նպատակին, մենք չենք կարող յուրաքանչյուր գործով բացասական գնահատելով, բացասական գնահատենք քրեակատարողական հիմնարկի գործունեությունը։ Տարեկանով խնդրեմ նստենք, տեսնենք քանի տոկոսն է այս տարի պայմանական վաղակետ ազատվել, քանի տոկոսը 100, եւ միջազգային որոշակի չափանիշ վերցնենք, ասենք գիտեք ինչ կա, միջինացված թվով քրեակատարողական հիմնարկի, չգիտեմ, 30%-ը ուղվում է կամ կրկնահարցագործուն է նվազում, կա այդպիսի թվաբանություն, կարծում եմ կա։ Դուք շատ տեղին եք նշում, որ կա արդյոք որևէ երկիր, որ ասենք թե իր հանցագործության մեջ դատապարտված անձը, ասենք թե ամբողջությամբ ուղղվի։ Չկա այդպիսի երկիր, որ բոլորը ուղղվեն, բայց չկա այդպիսի երկիր իմ նշած, որոնք այդ պատասխանատվությունը չեն վերցնում իրենց վրա, որ իրենք վատ են աշխատել, այսինքն մոտեցման խնդիրն է։ Այդ երկրները ասում են, այո, մենք վատ ենք աշխատում, մեր սոցիալական ծառայությունները վատ են աշխատում, մեր ուրեմն վերաինտեգրման ծառայությունները վատ են աշխատում, մեր տնտեսական, կրթական ծրագրերը վատ են աշխատում, ներողություն, ոչ թե արտացիկ չեն դպրոցում, ուրեմն դպրոցը լավ չի, ուրիշ բան եմ ասում, ուրիշ բան եմ ասում, պետությունը իր վրա ոչ մի անգամ չի բանան իրանից հեռացում պատասխանատվում, ես այդ պատասխանատվությունը, որ անձը չի ուղղվել, դա ես կրում եմ անկախ նրանից, թե ենթադրենք անձը երկրորդ անգամ հանցագործություն կկատարի, թե ոչ, այսինքն այստեղ փիլիսոփայության կամ մոտեցման մասին է խոսքը։ Այո, Հայաստանի Հանրապետությունը, Հանձինս Արդարադատության նախարարության եւ բայց տվյալ դեպքում նաեւ քրեակատարական վարչության, ես այդտեղ հարցը մենք ֆունդամենտալ ենք դնում, որ քրեակատարական վարչության պետին պետք է նշանակի Արդարադատության նախարարը, դա ֆունդամենտալ հարցերից մեկն է, պատասխանատվություն է կրում ամեն մի դատապարտյալի ուղման համար եւ ամեն մի դատապարտյալի ուղման հետ կապված խնդիրների թերացումները պատասխանատուն հանդիսանում է քրեակատարական, որտեղ մարդը փակ վիճակում է գտնվում, ինչ ցանկությամբ չի կարող, գիտեք, շփվի նրանց հետ, ում հետ որ կուզենա, բացի իր հարազատի հետ կարճաժամկետ։ Մենք քրեակատարական ծառայությունը արդարադատության նախարարությունն էլ է պատասխանատու, մենք չենք վերցնում, ուղակի ուզում եմ օրինակ ասեմ, եթե դպրոցում բոլորը գերազանցիկ չեն, դա իրենց անձնական ցանկությունները, մղումները, մենք խոսում ենք գերազանցիկ հարվածայինություն, մենք խոսում ենք քրեական հանցագործության մասին, երբ որ իմիջած ասեմ ես էլ մի բան, դուք ինչքանել ուզում եք, ես ես վստահեցնում եմ, ես հիմա պեսի բանը ոնց ասած, ոչ թե պեսիմիստորին եմ մոտենում, այլ իրազեկված օպտիմիստական, հա, տեսակետից 50%-ի աղքատության պարագայում, այստեղ որ գրում եք, ընդառնենք սոցիալական միջավայր,
միջավայրը դուք ձեզանից չի կախված որ ստեղծվելու ա ես որտեղ սա այն ամենը կառավարությունն ա չէ՞ ընդունում ես օրենքի նախագիծը եւ ազգային ժողովը եթե զուգահեռաբար ես անընդհատ ես խնդիրը ոչ թե ուզում բարձրացնեմ չես օգացնեմ զրոացնեմ այլ ուզում եմ որ մենք բոլորս անպայման հաշվի առնենք եթե մի ձեռքով դու ուզում ես մի հատ մեխանիզմ ներդնես որը օգուտ ա մարդուն դու մեկ այլ ձեռքերով այլ գործիքներով պետք է այդ պայմանները սոցիալական միջավայրը փոխես նայելի է գողություն անել որ դու սոված ա 2 կիլոգրամ խոզի մսի համար եթե նստենմա դա էլիա գողություն է, եթե սոված ամ մնալու։ Հիմա դուք համաձայնվեք, որ սոցանապահովները շատ դեպքերում ավելի քիչ հանցագործություն են անում, քանս թե այլ հանցավոր հակումներ։ Դրան էլ եմ համաձայն։ Այսինքն ես համաանապահով չի նշանակում, որ պետք է հանցագործություն անեն, մենք ավելին գիտականորեն հիմնավորած մոտեցում կա, որ սոցիալական ավելի կարող է անապահով լինի, բայց ավելի հպարտ, ավելի լավ իր երեխային դասիրակի, բայց տնտեսության զարգացումը իհարկե կօգնի եւ կոռուպցիայի դեմ պայքարին եւ քրեական միջավայրի բարելավմանը դա համաձայն։ Ես ես այդ համաձայն եմ որ Հայաստանի նման երկրում որտեղ կա սոցիալական մեծ բևեռացում ապահովներն ավելի մեծ հանցագործներ են կատարում։ Դա բայց դա ցավոք թե այնտեղ չեն հայտնի։ Դալիճից հարց կա։ Դալիճից հարց կա։ Տեսեք, այցելություն։ Խնդրեմ պատասխանեք, ուղղակի հարցը հեռուստադիտողի համար չլսվեց։ Շատ հակիշ ներկայացնեմ, խնդիրը վերաբերում է Ժիրար Սեֆիլյանի հացբերողի քրեակատարողական հիմնարկում գտնվելու ընթացքում իրավունքների խախտումներին, քանի որ փաստաբաններ հնարավորություն չունեն տեսակցելու եւ մի շարք այլ խնդիր։ Քանի որ հարցին արդեն արձագանքել է եւ քրեակատարողական ծառայությունը եւ արդարադատության նախարարությունը եւ մարդու իրավունքների պաշտպանը եւ կուզեմ արդեն ավելի համակարգային պատասխանեմ։ Մենք երկու խնդիր ունենք այստեղ։ Առաջինը փաստաբանին ապահովել, որ մասնագիտական գործունեությունը առանց որևէ խնդիրների, առանց որևէ խոչընդոտների իրականացնել, այսինքն եթե օրենքի բաց է վերացնել, եթե օրենքի բաց չէ, պրակտիկայի խնդիր է համապատասխան միջոցներ ձեռնարկել, միևնույն ժամանակ ուզում եմ միակողմանի չնայենք։ Տեսեք, մենք խոսում ենք մի կողմից, որ փաստաբանը առանց որևէ խոչընդոտի պետք է մտնի, դա անհերքելի է եւ միպնել է մարդու իրավունքների պաշտպանել։ Մյուս կողմից մենք խոսում ենք դեպքերի մասին, որ ասում ենք, գիտեք ինչ կա, եկեք որևէ սահմանափակում չկիրառենք, օրինակ մենք մտնում ենք քրեակատարողական հիմնարկ որպես արդարադատության ներկայացուցիչներ, մենք զննվում ենք կամ հեռախոս ենք հանձնում, ասում ենք, գիտեք ինչ կա, փաստաբանին այդ սահմանափակումները չկիրառենք, էլի ես ընդունում եմ, թո իրա, չգիտեմ, որոշակի իր նյութերը չդիտարկեն, իր համակարգչային նյութերը, բայց նաև արգելված իր առարկաներ մուտքագրելու խնդիր կա, հա, զննվում է նույնիսկ, չգիտեմ, մարդ տարբեր տես, նույնիսկ, չգիտեմ, ազգային ժողովի պատգամավորները, մյուսը, մենք պարզ ասեմ, քնչական սահմանափակումի դեպքում չեմ ուզում ուղղակի իդեալական ներկայացնեմ, կարող են տեղում խնդիրներ, մենք լուծենք, երբևիցե չենք փորձել ներկայացնել համակարգի իդեալական, բայց միևնույն ժամանակ եկեք փաստենք, որ խնդիր են բարձրացնում քրեակատարողական ծառայությունը, ասում է փաստաբանի այցելությունից հետո արգելված իրենք այդ, օրինակ կարող է մի մասը սուբյեկտիվ լինի, ես չեմ ուզում փաստաբանական հանրությանը որևէ մի բացասական բան ասեմ, բայց նաև մարդկային գործոնը հաշվի չառնենք, մենք պետք է բոլոր երաշխիքները թող համապատասխան հսկողություն արվի, իրանից սահմանափակումը լինի, չի կարելի իր նյութերը վերցնել, իր համակարգիչը վերցնել, մյուսը, բայց նաև արգելված իր առարկաների մասով, ուզում ասեմ, սա համակարգային լուծումը, մենք փորձելու ենք ամեն ինչ անենք կոնկրետ արդարադատության նախարարությունը, որ եթե խնդիր ունենք օրենսդրական լուծենք, որ անշեղորեն փաստաբանական գործունեությունը չխոչընդոտենք, եւ երկրորդը, եթե պրակտիկ կիրառման հետ կապված խնդիր կա, մենք պատրաստ ենք յուրաքանչյուր դեպք արձագանքենք,
դիտորդական խումբը, որը որ պարոն Ռևազյանը ներկայացնում է, փաստի որ նույնիսկ գիշերվա ժամերին զանգահարել են, մենք փորձել ենք տեղում այդ խնդիրները լուծել, փաստաբանի այցելություն, դիտորդի այցելություն կամ որևէ իրավունքի խախտում։ Շնորհակալ եմ։ Նայեք, քնչական սահմանափակումների մասին ենք խոսում։ Տեսեք, եթե քնիչը սահմանափակում է դնում, նույնիսկ արդարադատության նախարարը չի կարող մտնել, հա։ Մենք դատապարտցալների հիվանդանոց այցելել ենք, նախարարը հատուկ մատնանշել է, թե որտեղ քնչական սահմանափակում կա, այդ խցերը չենք մտնելու, որտեղ չի կարելի մեզ մտնել։ Կարող է մեր վերահսկողությունը կարողանա մտնի, որտեվ պայմաններ են նայում, նախարարի տեղակալը չի կարա մտնի, որտեվ ինքը գլոբալ առումով իր ֆունկցիաները ուրիշ է, քաղաքականության մշակումը։ Չեմ ուզում կոնկրետ դեպքով, բոլոր պարզաբանումները տրվել են, մարդու իրավունքների պաշտպանը դիրքորոշումը տվել է, ամեն ինչ անելու են, որ փաստաբանները անշեղորեն աշխատեն։ Բայց եթե մենք ասում ենք, գիտեք ինչ կա ձեր բանով, օրինակ պայուսակը անցնում այնտեղ արգելված իրենք տեսնում, չի կարելի այդ իրը վերցնել։ Չենք ասում ձեր պաշտպանության համար օգտագործվող իրերն են վերցնում։ Կոնկրետ այս դեպքերով այդպեսի խախտումներ պարզաբանումները տվել են արդեն, մերոնք չեմ ուզում, էլի ես մանրամասն։ Քրեակատարական վարչության և նախարարության պարզաբանները բացարձակապես տեղին չեն, անհիմն են բոլոր արգելքները և խոչընդոտները, որը հարուցվել է քրեակատարական հիմնարկի աշխատակիցների կողմից։ Ուրեմն փաստաբանի իր պաշտպանյալի հետ հանդիպման ժամանակ կամ ցանկացած անձի զննությունը պետք է լինի կոնկրետ հիմնավորված, ոչ թե պետք է վերացական մենք հայտնաբերել եք, հրապարակեիք, հայտնաբերել եք այդ փաստի հիման վրա փաստաբանի նկատմամբ կարգապահական վարույթի միջնորդություն ներկայացնեիք, վերացական թե բա հայտնաբերել, դատախազները չեն կարող տանել, քննիչները չեն կարող, ես ասում եմ հենց դատախազներն են տանողները, արգելված իրերը, հենց քննիչներն են արգելված իրերը, տանողները, առավել քան վստահ են, որտեղ իրենք ընդհանրապես չեն զննվում քրեակատարական հիմնարկներում։ Ես եմ ասում, քանի անգամ ես եմ տեսել, ես գնում եմ հեռախոսս հանձնում եմ, որպես փորձագետ խմբի, դատախազը չի հանձնում, քննիչը չի հանձնում, որ անցակենում, այդ քրեակատարական հիմնարկի աշխատողները հեռախոսները հանձնում են մուտքի մոտ, բոլորը նստած բջջային հեռախոսներով են, և ներսում, և դրսում, դա բոլորին պետք է վերաբերվի։ Հենց քրեակատարական հիմնարկի ծառայողները, որոնք թեմրամնիչոս են նույնիսկ տեղաբանը փոխանցում, նրանք պետք է ռիսկի տակ լինեն, ընդհանրապես ոչ հեռախոս չունենան, ոչ հեռախոս չունենան հետները, և արգելված իրերը փոխանցողները հենց քրեակատարական հիմնարկի աշխատողները, եկեք բոլորին հանենք, ուրեմն բոլորին արգելենք որևիցե դատապարտցիալի կամ կալանավորի հետ հանդիպելուց։ Այսինքն ես ինչ եմ ուզում սա ասեմ, որ եթե կան զննության անհրաժեշտություն, դա իրավական դիրքորոշումը պետք է, կոնկրետ պետք է հիմքեր ներկայացվի, որ ես օբյեկտիվ, հա, հիմքեր ունեմ, միանշանակ արհեստական է, ավելին ասեմ, խայտառակություն է, մենք դա այդ հարցը բարձրացել ենք նաև խոշտանգումների կանխարգելման կոմիտեում Ժնևում, մեր ստվերային, ուրեմն Հայաստանի կողմ զեկույցի ժամանակ, դիտորդական խմբի անդամների հանդիպումը և անարգել այցելությունը, խցեր, Սասնա ծռերի, Ժիրայր Սեֆիլյանի, հա, իրանց հետ, դա ինքը հանդիսանում է ակնհայտորեն պետության պարտավորության չկատարում, մենք օրենքի ուժով ստեղծված ուրեմն դիտորդական խումբ ենք, և դա ակնհայտորեն ոչ թե արհեստական է, այլ քաղաքական հիմնավորված ուրեմն հետապնդում է հենց դատապարտցիալների կամ կալանավորների նկատմամբ, որոնք քաղաքական, հա, ենթատեքստ ունեն, սա է ամբողջովին, և այդ բացատրությունը քրեակատարական վարչության կողմից ինքը բացարձակապես անհիմն է, ես ասում բացարձակապես անգրագետ է իրավական տեսակետից, և փաստաբանները պետք է, և պարոն Նիկոլ Փաշինյանը նաև որպես պատգամավորին, ով իրավունք ունի կասկածելու, որ նա պետք է բանան, եթե դու չունես հիմքեր, այս ձևի բան չի եղել, մենք ամբողջ դիտորդական առաքելության պատմության մեջ այս տարի, անցած տարի, միայն առաջին անգամ այդպեսի անտրամաբանական արգելքներ, և առավել քան տեղին է մարդու իրավունքների պաշտպանի ուրեմն այդ դիրքորոշումը, որ տեղ ունի խախտում, բայց կներեք,
Մենք պետք է խախտումը անմիջապես վերածվի։ Ոչ թե Գորբաչովի ասացի նման խորթ բան մի հատ հանձնաժողով ստեղծենք։ Անցած տարվանից սկսած այդ հարցը բարձրացվում է։ Քանի հետեւյալ մի հատ ասեմ փոխանցեմ մարդու իրավունքների փաստաբանին հարցում են ասում են կասկած կա ձերես մեծ պայուսակում խնդիր կա զննենք ինքը ասում է չէ թույլ չեմ տալի չի մտնում ներս հետո ասում են ինձ խոչընդոտեցին որ մտնեն։ Կոնկրետ դեպքով եմ ասում երեքվա դեպքի մանրամասները չեմ ասում այլ դեպքով։ Ես կուզենայի արդեն ուղղակի կուզենայի միակողմանի չխոսենք այդ դեպքերում, այսինքն ամեն բոլոր դեպքերը չհավասարեցնենք, եթե խոսքը փոխանցեմ։ Կոնկրետ կներեք, կոնկրետ Շուշանյանի դեպքում, Մուշեք Շուշանյանի դեպքում, բացարձակապես որևէ հիմնավորում զննության անցկացման համար չի եղել։ Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանին հասնում է, ուրեմն խցի մոտ, չեն թողնում, խոսում են։ Դա ուղղակի խայտառակություն է։ Հիմա ինչա, բանը, որ Գարուս Սահակյանը գնա, կամ Սերժ Սարգսյանը գնա քրեակատար, զննության են ենթարկելու։ Ես առաջերտին կասկածում եմ ինձ։ Գլխավոր դեմ իրանք են խախտում ձեր կատարողները։ Եթե թույլ կտաք, շարունակելով նաև ձեր ասածը իրականում, որովհետև հենց նույն օրը, երբ որ արգելել են փաստաբաններին այդ կոնկրետ պարոն Շուշանյանի մուտքը քրեակատարողական հիմնարկ, խոչընդոտել են նրա գործունեությունը, այդ տվյալ պահին ահազանգ եղել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, աշխատակազմը արձանագրել է մեկ մեր թեժ գծին զանգ է տեղի ունեցել։ Հենց նույն օրը սեփական նախաձեռնությամբ մարդու իրավունքների պաշտպանի կողմից սկսվել է հարցի քննարկում։ Հաջորդ օրը անմիջապես մեր աշխատակիցները գնացել են եւ այցելել են այդ թվում Ժերսեֆիլյանին, քննարկել են իրավիճակը։ Մի քանի օր առաջ այդպիսի դեպքեր մի քանի անգամ եւս դիմումներ ունենք նմանատիպ իրավիճակներում։ Այստեղ հարցը իրականում ճիշտ է նշում պարոն Սակունցը, որ հիմնավորվածության խնդիր կա։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը եւ միջազգային չափանիշներով ասում են, բացարձակ արգելք փաստաբանի զնության գոյություն չունի, սակայն երբ որ քրեակատարական հիմնարկի վարչակազմը որոշում է, որ պետք է զնություն իրականացվի, դա պետք է ողջամիտ փաստարկներով հիմնավորված լինի, հա, բացի դրանից երբեմն խնդիրներ են արձանագրվում զնություն խուզարկություն տարանջատման, հա, ներքին կանոնակարգը նշում է խուզարկություն, ձերբակալված կալանավորված անձանց պահելու մասին օրենքը նշում է զնություն եւ դրան ամենաբաժինը, հա, երբ է զնությունը վերածվում խոզարկության, երբ կարելի առհասարակ իրականացնել զնություն, արդյոք փաստաբանների զնության պարագայում պիտի լինեն առանձնահատկությունները, որտեղ մենք գործ ունենք փաստաբանական գաղտնիքի հետ, արդյոք կարող են ուսումնասիրվել նրա փաստաթղթերը թե ոչ, եւ որ պահին է, որ զնությունը արդեն վերաաճում խոզարկության։ Մենք հիմա ունենք մի քանի գործերով, ինչպես սեփական նախաձեռնություն, այնպես էլ դիմում բողոքներ, եւ դրա հետ կապված հստակ պարզաբանումներ են ուղարկվել արդարադատության նախարարությունից, խնդրել են պարզաբանումներ, թե որն են եղել այն հիմքերը, որոնք հիմք այդ եզրակացնելու որ տվյալ փաստաբանը կարող է իր մոտ ունենալ արգելված առարկաներ եւ ինչի հիմա վրա են իրականացվել զնությունները, արդյոք դրանք եղել են զնություն, թե առաջարկված եղել է խուզարկություն, իրականում զնությունը վերածվել է խուզարկության, այս հարցերը բոլորը բարձրացվել են։ Գիտեք ինչն է, հիմա ժողովրդական ասասասկը պետք է մի հիմար քարը կցմա, հազար խելքով սկսենք մտածել թե ոնց անել։ Ակնհայտ ապօրինություն է տեղի ունեցել քրեակատարական հիմնարկի աշխատակազմի կողմից, սա միանշանակ է։ Եվ դուք առավել քեզ համոզում եք միշտ, պարոն Սակունց, որպես միշտ մենք մի թեման չենք կարողանում տրամաբանական ավարտին հասցնենք, որտեղ պայմանական վաղակետով սկսում ենք խուզարկությունով վերջացնում ենք, հեսա կգնանք բժշկական կոնկրետ ասեմ ինչի՞ բա, որովհետև ես խոսում եմ հենց հիմա այն հարցերի մասին, որ քիչ առաջ խոսում ենք նախապայմանների, նախադրյալների, իրավիճակի, եւ եթե այդ իրավիճակը չի փոխվում, կա խտրական վերաբերմունք պատգամավորների միջև, նկատմամբ, կա խտրական վերաբերմունք կալանավորների միջև, այս դեպքում այս օրենքը չի աշխատելու։ Մի բանը անենք, լավ անենք, հետո անցնենք մյուսին, մենք ո՞նց անենք, լավ անենք, եթե պատգամավորը չի թողնում։ Անենք քննարկում միասուլիսի ժամանակ։ Ես անկեղծ ասած բարձրացած հարցին էի ուզում անդադարձ կատարեմ։ ՄԻՊ-ի ներկայացուցիչը որոշ արդմովի մտահոգությունների մասին ասեց, ես ուղղակի նշեմ լրատվամիջոցներով խուզարկությունն էր, որպես գնացե խուզարկությունը բացարձակապես իրավունք չկա փաստաբանի նկատմամբ անել, ինձ դրական որևէ հիմնավորում, որևէ մեկը չկարող ներկայացնել։ Փաստաբանի գործառույթների խոչընդոտում դիտորդական խումբը նաև 16 թվականին էր ականացես եղել Լուսինե Սահակյանի հետ կապված։ Այդ առումով պետք է ասեմ, որ խուզարկության նույնիսկ արձանագրություններ կազմել ոչ թե զնության, այլ խուզարկության վերաբերում, վերաբերյալ
Դրա վերաբերյալ պատասխանը հիմ փորձեր արվել հիմնավորել ընթացիկ հաշվետվության, հա, որ հիմնավորել խոզարկության օրինականությունը, հետո մենք վերլուծելու արդյունքում տեսանք, որ խոզարկությունը որևէ կերպ հաստաբանի չի կարող առնչվի, կրկնակի հարցում ուղարկվեց, եւ երկրորդ հարցում արդեն վերաբերվում էր զանությանը փորձեր արվել հիմնավորել զանությունը։ Այստեղ էլի խնդիր է կա, որ խոզարկություն ու զանություն շատ են տարբերակում, խառնում են իրար հետ, այդ հարցը ես էլ եմ։ Օրենսդրական խնդիր կա, եկեք լուծենք, այսինքն ինչ։ Չէ, անձիկ, օրենսդրեն Չէ, օրենսդրականի մասին չէի ասի, որ զանությունը ու խոզարկությունը հստակ պարզա, որ փաստաբանի խոզարկությունը որևէ կերպ չի կարա վերաբերվի, նաև խոչընդոտների հետ կապված, այսպես ասեմ, նույն պատգամավորների, նույն դիտորդական խմբի խոչընդոտները, դա ամեն առիթ մենք դրա մասին պետք է ասենք, չեն կարող չասել, որ խոչընդոտում ենք, քանի դեռ քննիչի որոշումները 16 թվականից կամաական մոտեցմամբ ԿԿՀ-ների կողմից սկսել մեկնաբանվել, որովհետև այդ կամաականությունը ես դա ես չեմ ասում, դա վարչարարության հիմունքների մասին օրենքի 6-րդ հոդվածի առաջիկ հետ, նա եթե չեմ սխալվում, որ ասում է, եթե վարչական մարմինը նման իրավիճակում դրսևորել է մի վարքագից, նման մյուս իրավիճակում նույնպես պետք է դրսևորի նույն վարքագիծը, պատճառաբանում, որ փոխում է իր վարքը։ Ահա, շատ լավ, հա, չի պատճառաբանում, հիմի դե խնդիրի, դա հենց կամաականության արգելք հոդվածն է սահմանում, իսկ թե այդ քնիչի արգելանքի որոշումը ինչու 16 թվականին այլ կերպ սկսեց մեկնաբանվել, այդ պատճառաբանությունը չկա։ Եկանք դիտորդական խմբի խոչընդոտներին պայմանական վաղակետից։ Ես ուղղակի փորձեմ նաև կարծիք ներկայացնել, հարգելի գործընկերներ, առանց որևէ տրամադրվածության ես փորձ ուզում եմ հատուկ նշել, որ արդարադատության նախարարությունը պայմանական վաղակետ նախագիծը մշակելիս փորձել է հաշվի առնել բոլորի կարծիքները, փորձել է այս ինստիտուտը հնարավորինս լավ ձևով ձևակերպել, պատրաստ ենք նաև այլ ոլորտներում մեր ռեֆորմները քննարկել համատեղ, ոնց որ քննարկել ենք բուժ ծառայությունը, չգիտեմ, պահման պայմանները, ուղղակի ես կուզենայի մենք մեր ռեսուրսները, թե պետական, թե քաղաքասարակության կենտրոնացնենք կոնկրետ, խնդիրը դրել ենք, եկեք այս ավարտին հասցնենք, անցնենք մյուսին կամ զուգահեռ սկսենք մյուսը, պայմանական վաղակետի մասով մենք դիտորդական խմբի քաղաքասարակությունից, պետական մարմիններից որևէ սկզբունքային պրոբլեմ չի եղել, մենք բոլոր առաջարկությունները կամ հնարավորինս մեծ մասը ընդունել ենք, կարծում եմ այս նախագիծը տեսանելի կլինի այս ռեֆորմի արդյունքները, թե դապտապարտցալների, թե նրանց ընտանիքի անդամների, թե մեր քաղաքասարակության, թե պետության համար, որտեղ նաև ակնկալում ենք, որ դատապարտցալների իրավունքները ապահովելու են, քրեակատարողական հիմնարկները որոշակիորեն բեռնաթափվում։ Շնորհակալություն, փորձենք ամփոփել այս վաղաժամկետը, պայմանական վաղաժամկետ ազատման համակարգի բարեփոխումները, փաստացի օրենքի հետ կապված երկուստեք, թե քաղաքացիական հասարակության կողմից, թե պետության կողմից, կարծես թե կոնսենսուս կա, հա, զուտ օրենքի հետ կապված, ոչ թե օրենքին հարակից այլ համակարգերի, կարծես թե կոնսենսուս կա, չնայած կարելի էր ինչ-որ կետեր ավելացնել, որը կարծում եմ քննարկման թեմա կարող է դառնալ այս զրույցից հետո, իսկ ինչ վերաբերվում է այն հանգամանքին, թե ինչպես անել, որպիսի այս օրենքը արդյունավետ կիրառվի և հիմքեր ստեղծվեն այս օրենքի հետ, օրենքի կիրառման համար, այլ քննարկման թեմա է, որը, ինչպես նշեց պարոն Սակունցը, բավականին տարողունակ է և շղթայի տարբեր օղակներ են, ընդհանուր պետք է միացնենք, որպեսզի ստանանք արդյունավետ աշխատող շղթա։ Հա, ճիշտ մեկնաբանեցի ես, թե կան առարկություններ, խնդրեմ եւ ավարտենք։ Իրավական ակտի բովանդակության հետ կապված, հա, մեծ առումով, իրապես սա քայլ առաջ է, բայց մենք սա գտնում ենք քրեական արդարադատության բնագավառում ընդամենը մի գործիքներից մեկը, որը առանց մյուս ոչ միայն գործիքների, այլ նաև բնագավառներում իրական փոփոխության արդյունք չի ունենալու։ Սա եկեք արձանագրենք, այսինքն ես մենք չպետք է իրավական ակտին մոտենանք որպես վերացական փաստաթուղթ, ինքը կենթանի գործիք է, եւ այդ կենթանի գործիքի մեջ ոչ միայն իրավական նորմերը պետք է հաշվի առնել, այլ նաև իրական վիճակը, փաստերը, տվյալները, եւ կարողանալ
համակցության մեջ դիտարկել, հա, սա իմ ասում։ Եվ իհարկե շատ կարևոր մի բան էլ, որ պետք է փիլիսոփայությունը եւ քաղաքականությունը այս պայմանական վաղաժամկետի հիմքում դրվի հետեւյալը։ Պետությունը, հանձինս քրեակատողական հիմնարկները եւ արտադրության նախարարության, քանի դեպքով, քանի անձի դեպքով տվեց բացասական եզակացություն անձի իրավոր իրավունքի օգտվելու, այդքանով պետք է ինքը պատասխանատվություն կրի ուղղակիորեն, որ վատ է աշխատել։ Այս սա է ընդնելու հիմքը, այսինքն սա գնահատականն է ոչ միայն դատապարտյալի վարկագծի, այլ գնահատականն է նաև քրեակատողական հիմնարկի որպես ուղիչ հիմնարկի եւ նաև արտադրության նախարարության որպես գերատեսչական ղեկավար վարկագծին կամ էլ գրանտականը կարող է լինել այն, թե տվյալ քրեակատողական հիմնարկից քանի տոկոս են կազմում պայմանական վարժանքի դրա հետ, այո, այդ ուղղությամ մրցակցությունը դնենք։ Կարձականքել պարոն Ռովազյան, ընդհանուր առմամբ էլի համամիտ եմ, որ ես խոսքի սկզբից էլ ասեցի, այս օրենքը ինքը հնարավորություն տալիս է փոփոխություններ անելու, եւ հույսով եմ, որ իրականում արդյունք ունենանք։ Վերջիվերջո ընդհանուր նպատակը նա է, որ անձը, եթե ինքը ուղվել է, կարա լինի հասարակությունում ու անվտանգ լինի, անձը հայտնվի այդտեղ։ Ինձ թվում է բոլորի նպատակը դա լինելու, պետք է իրոք այդպես լինի։ Շնորհակալություն, պարոն Քրմյան, դուք նշեցիք երևի ձեր եզրա։ Ես նշեցի արդեն, որ բարեփոխումը ակնկալում ենք, որ կտա իր արդյունքները, համատեղ կաշխատենք թե քաղաք հասարակության, թե պետական մարմինների հետ։ Խնդրեմ։ Ես կարծում եմ, որ շատ բան ցույց կտա նաև պրակտիկան, հա, ես մեծ հույսեր ունեմ, որ իրականում անձի լսվելու իրավունքը, փաստաբանի միջոցով մասնակցելու իրավունքը, իր կարծիքը արտահայտելու, որոշ դեպքերում ներկայացնելու իր հակառակ դիրքորոշումները քննարկված են եզրակացության մեջ։ Միաժամանակ պարսակությունը մի քանի անգամ նշեց գործողությունների որոշումների բողոքարկման հարցը։ Հա, հիմա քննարկման փուլում ա գտնվում մարդու իրավունքների ազգային ռազմավարությունը, հա, 2017-19, որտեղ մարդու իրավունքների պաշտպանի առաջարկներից մեկն է նախատեսել քրեակատարական հիմնարկի վարչակազմի գործողությունների անգործության կամ որոշումների բողոքարկման հստակ մեխանիզմ՝ իրավասու դատարան, դատական ընթացակարգ եւ այլն, որը նաեւ ամրագրված է քրեակատարական նորեզգրքի հայեցակարգ մեջ։ Դա շատ լուրջ դեպք կարող է լինել վարչակազմի վրա, երբ որ գիտի, որ բոլոր իր որոշումները, գործողությունները եւ նույնիսկ անգործությունները կարող են դատական քննարկման բողոքարկման առարկա դառնալ, եւ վերջի վերջո դատարանում եւս քննարկվել այդ հարցերը։ Այս բոլորը իր համակցության մեջ հույս ունենք, որ կբերի նրան, որ այսօրվա դրության պայմանական վաղաժամկետ այն մեխանիզմը, որ չի գործում, կբերի ռեալ գործող մեխանիզմի դատապարտյալների ուղղման վերասոցիալակարացման եւ ռեցիդիվի դեպքերի նվազեցման։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ, կառուցողական քննարկման համար։ Հուսանք, որ այս քննարկումից հետո ինչ որ հետևություններ կարվեն, չգիտեմ, լրացումների, քաղաքականության մշակման եւ կարվի ամեն ինչ, որպեսզի այս համակարգում իրոք շատ կարեւոր է, որ դատապարտյալը ոչ թե պատիժ կրի, այլ ուղղվի եւ սոցիումի մեջ հայտնվի որպես անվտանգ եւ պրոդուկտիվ անձնավորություն։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մենք այսօր քննարկում էինք պայմանական վաղաժամկետ ազատման համակարգում բարեփոխումները, փորձում էինք հասկանալ, թե ինչքանով է այն արդյունավետ, եւ այս քննարկմանը մասնակցում էին ՀՀ արտարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի խոշտանգումների եւ վատ վերաբերմունքի կանխարգելման վարչության Պետգոար Սիմոնյանը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանազորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցը եւ Հայաստանի Հելսինկյան կոմիտեի փաստաբան Ռոբերտ Ռևազյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք։